Ողջույն ձեզ, հարգելի ներկաներ։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեզ մոտ միասին շարժման, միասին նախաձեռնության գրասենյակում։ Հասկանալի է, որ այստեղ ձեր ներկա գտնվելը նշանակում է մասնակից եք ու կիսում եք այն մտահոգությունը, որը մեզանից շատերն են կիսում, եւ հուսով եմ ունենք նպատակ, որի շուրջ պիտի համախմբվենք։ Մեր այսօրվա հանդիպումը ընդառաջ այդ նպատակին հերթական քայլերից մեկն է։ Ավելի վաղ մենք արդեն իրականացրել ենք երկու միջոցառում, մասնավորապես մայիսի 8-ին միասնության երթ Եռաբլուր զինվորական պանթեոնի հիշատակմել նահատակների, սեպտեմբերի 1-ին ազատության հրապարակում բաց հանրային քննարկում այն մասին, թե ինչու մեզ մոտ օրենքներ կան, բայց օրենքի առաջ հավասարություն չկա, իսկ ավելի կոնկրետ պատերազմի ժամանակ ինչի իրական առաջնագծում չկային մեծահարուստների եւ բարձր պաշտոնյաների ընտանիքից տղաներ, զորակոչային տարիքի կամ կամավորներ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք փնտրելու ենք ու անպայման պիտի պատասխան տվող լինի, քանի որ եթե մեր նպատակը հանրային համերաշխությանը հասնելն է, իսկ դա ակնհայտորեն բոլորիս նպատակն է, դա չի կարող լինել առանց միասնության։ Հետևաբար մենք մեր շարժման անունը հենց այդպես միասին ենք կոչել, որպես գերնպատակ, իսկ մեր միջոցառումների հիմնական կարգախոսը հետևյալն է. օրենքի ու մահվան առաջ բոլորը հավասար են։ Նժդեի հանրահայտ խոսքը։ Մենք ամեն մեկս մեզանից կախված ինչ ջանք հնարավոր է գործադրելու ենք այդ ուղղությամբ։ Այսօր հավաքվել ենք այստեղ, որպեսզի ձեզ ներկայացնենք հուշագիրը, կազմած, որը քիչ հետո կընթերցեմ ձեզ համար, ակնկալելով նաև միանալ այդ հուշագրին, քանի որ նպատակը վերաբերում է համախմբությանը այն հարցերին, որոնք ունեն ազգային ու պետական նշանակություն։ Հիմա ես կընթերցեմ հուշագիրը, որից հետո արդեն ձայն կտամ բոլորիդ, հերթով ամեն մեկը կհայտնեք ձեր տեսակետը, ձեր դիրքորոշումը եւ առհասարակ ձեր վերաբերմունքը մեր հուշագրի բովանդակության նկատմամբ։ Միասին շարժում։ Հուշագիր։ Հանուն համերաշխության, փոխըմբռնման ու միասնականության, հանուն մեր պետականության ու ազգային կենսունակության, հանուն մենքի ու միասինի։ Օրենքի ու մահվան առաջ բոլորս հավասար ենք։ Հանրային արդարության ու դրա զգացողության ճանապարհին կարևոր են վերնախավի իր երկրի հանդեպ պատասխանատվության զգացումն ու այդ մթնոլորտի ապահովումը։ Հանրային կյանքում կարևոր է բարձրացնել մեծահարուստների, բարձր պաշտոնյաների ու իրենց ընտանիքների ազգային գիտակցության, պատասխանատվության ու վերահսկելիության մակարդակը։ Պետությունն է արդարության հաստատման եւ դրա զգացողության երաշխավորը։ Այս ճանապարհին մենք միասնական ենք, գործընկեր ու զինակից։ Միանում եմ։ Միացողները արդեն կստորագրեն հուշագրի ստորին հատվածում։ Հարգելի գործընկերներ ու զինակիցներ, հիմա կլսենք ձեզ երևույթի նկատմամբ ձեր կարծիքը եւ հուշագրի։ Վահե Հովսեփյան, համեցեք։ Ուրեմն հանրային արդարության ու դրա զգացողության ճանապարհին կարևոր են վերնախավի եւ այլն։ Հետո գալիս է հանրային կյանքում կարևոր է բարձրացնել մեծահարուստների, բարձր պաշտոնյաների իրենց ընտանիքների եւ այլն։ Հիմա այս երկու ուրեմն պարբերության համադրումից հետևում է, որ փաստորեն որպես վերնախավ դիտվել են մեծահարուստներն ու բարձր պաշտոնյաները ու իրանց ընտանիքները։ Ասեմ ավելին, վերջանումը հետևյալ կերպ. պետությունն է արդարության հաստատման ու դրա զգացողության երաշխավորը։ Հիմա երբ որ վերջին նախադասությունն էլ ենք դիտարկում են նշված երկու պարբերությունների համատեքստում, ստացվում է, որ պետությունը դա մեծահարուստներն են ու բարձր պաշտոնյաներն են, որոնք էլ իրանցից ներկայացնում են վերնախավն է։ Ոչ թե պետությունն է, ինքը վերնախավն է։ Պետությունը երաշխավորն է, որ վերնախավը։ Հələ անդրադառնանք, հետո մյուսին բան կանենք։ Հիմա իմ մոտ հարց է առաջանում, արդյոք մեծահարուստն ու բարձր պաշտոնյան են համարվում վերնախավ, թե վերնախավը բոլորովին այլ հասկացություն է։ Իմ կարծիքով վերնախավը դա մեծահարուստն ու բարձր պաշտոնյան չի։ Ճիշտ է, որոշ մեծահարուստներ կամ բարձր պաշտոնյաներ կարող են դիտվել որպես վերնախավ, բայց որպես կանոն բարձր պաշտոնյան ու մեծահարուստը պարտադիր չի, որ վերնախավ լինի ու իրանից վերնախավ ներկայացնի։ Ասեմ ավելին, հիմա
Այստեղ մեծահարուստ ասելով մենք ինչ ենք հասկանում, այսինքն կա ինչ որ փողի կամ գույքի չափանիշ, որ դրանից են կողմ մարդը համարվում է մեծահարուստ։ Օրինակ, եթե ես, չգիտեմ, քշում եմ 20,000-անոց ավտո, ես մեծահարուստ եմ, թե մեծահարուստ չեմ։ Այսինքն կա ինչ որ չափ, որից են կողմա դա դիտվում որպես մեծահարուստ։ Սա առաջինն է, երկրորդը։ Չափը պիտի հուշագրում լիներ, այս երկրորդը։ Չէ, իմ համար անհասկանալի է ով է հանդիսանում մեծահարուստ այս հուշագրի համատեքստում։ Սա առաջինն է, երկրորդը։ Պաշտոնյաների ու իրենց ընտանիքների ազգային գիտակցության եւ այլն։ Հիմա պաշտոնյան դա նշանակովի Հա, բարձր պաշտոնյան դա կամ նշանակովի կամ ընտրովի ինչ որ մի հատ ֆիզիկական անձ է, որը որոշակի ժամանակով գալիս է որոշակի գործառույթ իրականացնելու համար ու ըստ իր մասնագիտական ուրեմն ունակությունների կամ չգիտեմ ինչ այլ հանգամանքներով պայմանավորված կարող է պաշտոնավարի կամ երկար կամ կարճ ինչ որ ժամանակահատվածում։ Այդ նույն պաշտոնյան, ասենք, լուսնից չի գալիս, էլ ինքն էլ է ժողովրդի մեջից դուրս գալիս, սովորական մարդ է։ Հիմա եթե այս տեսանկյունից ենք նայում, նշանակում է սովորական մարդը չունի այդ ազգային գիտակցությունը, պատասխանատվությունն ու վերահսկելիությունը։ Հիմա հարց է առաջանում, ինչի ենք մենք մենակ մեծահարուստներին ու բարձր պաշտոնյաներին ասում եկեք սենց բաներով նենց անենք, որ իրանց մեջ այդ բաները զարգանան ու մեծանան, իրանք սկսեն այս բաները արժևորել։ Ես իմ կյանքում լիքը սովորական մարդկանց եմ ճանաչում, որ ոչ ազգային գիտակցություն ունեն, առհասարակ պատասխանատվություն չունեն ու իրանց ընդհանրապես ոչ մի բան չի հետաքրքրում, իրանք ոչ պաշտոնյա են, ոչ էլ մեծահարուստ են, իրանց ձեռը տալիս կեղտի մեջ ապրելը։ Ես ամեն օր նման մարդկանց հանդիպում եմ։ Հիմա ասենք ինչի հենց շեշտը դնել այս մարդկանց վրա, այլ ոչ թե ընդհանուրի վրա։ Հիմա դիտարկումները այդքան են։ Միասին նախաձեռնության համահիմնադիր Գևորգ Թադևոսյան, ով է վերնախավը։ Վերնախավն այն մարդն է, ով որոշում կայացնող է։ Ում որոշումը ազդում է կողքիների որոշումը վրա։ Ով ընդօրինակման առարկա է։ Հարցը ըստ ճաշակի չի։ Իմ ճաշակով վերնախավ կարաս դու լինես, կարա ինչ-որ մեկը լինի, որը որ շատ հետաքրքիր մարդ է, անհատականություն է, գիտնական, արվեստագետ է, չգիտեմ։ Ինչ-որ գործի չա, ինքը իր գործի մեջ է, գլուխը կախ իր գործն անում, կամ այն տղեն է, որ գնացել է Ղարաբաղ, իր պարտքը կատարել է ու եկել է ոչ մեկին գլուխը չի ցավացնում, որ ինքը այնտեղ է եղել։ Այն հաշմանդամն է, որ վերադարձել է, ու էլի ոչ մեկի գլուխը չի ցավացնում, որ ինքը հաշմանդամ է վերադարձել։ Եթե տենց խոսանք թե ով է վերնախավը, մենք մտել ենք փիլիսոփայական քննարկման մեջ։ Վերնախավ ասվելով դիտվել է այն մարդուն, ով որ հասարակության մեջ որոշում, եթե մենք խոսում ենք հասարակության մասին, հասարակական կարգի մասին, հասարակական մթնոլորտի մասին, միանշանակ մենք խոսում ենք հենց այդ մարդկանց մասին, ովքեր երանգավորում են, ում տեսակը օրինակ է հանդիսանում կամա թե ակամա կողքինների համար։ Ինչ վերաբերում է գումարի չափին, դուրսնակ փողոց հարցնենք ովքեր են մեծահարուստ։ Հենց հարաբերական էլ թող մնա ինքը, որովհետև ավելի մեծահարուստի տղան, եթե լիներ Ղարաբաղում, Լևոն ջան, ավելի պակաս փող ունեցողի տղան պարտադիր ընդեղ կրեր, որովհետև չէին թողա, որ ինքը չգներ։ Կներեք, որ ընդհակում ձեզ, ասենք շատերի աչքերով ես նույնպես մեծահարուստ եմ, բայց իմ համար, ասենք մեծահարուստ դիտարկման ասես բարը ձգում է, մեծահարուստ դիտարկումը իմ համար ասենք Դոնալդ Թրամփը, ասենք դիտարկում է, չգիտեմ, Մորգանները, Ռոքֆելերները, այսինքն չեմ դիտարկում, որ կա սահման եւ հենց խնդիրն է, որ մենք հենց մի հատ հասարակություն ենք, ես այսօր եմ գրել այդ հոդվածը, որ շոպլիկությունը, վերադասին հաճոյանալը, այսինքն գիտելիքը կամ բարոյական սկզբունքը դարել է, ես հասկանում եմ դուք ինչ եք ուզում անեք, որ ասենք Ղարաբաղում ով որ ձեռք է կորցրել, իրականում այդ տղուն մենք պետք է, չգիտեմ, ասես ձեռների վրա տանենք։ Բայց այսօր էլի նույն գիտակցությունն է, մարդիկ նայում են, ես կներեք, այս վերջի նախադասությունը սա, ես Անգլիայից երբ որ սովորում էի, հետ եկած թե առաջի բանը, որ ասել եմ, եղել է, ասել եմ, ինչ տարբերություն ես նկատում, ասել եմ, որտեվ ստե, ճիշտ է, ես լավ ունեմ, տղեկ, ես միշտ լավ եմ ապրել, եթե ճիշտ է ասեմ։ Բայց ստե առաջինը նայում են շորիդ ու կոշիկիդ, հետո են քեզ սպասարկում կամ քո հետ շփվում։ Ինչու՞։ Որովհետև տակիցը տենց է դրած 91 թվականից։ Ինչու՞։ Որովհետև այն մարդիկ, ով երանգավորում են մեր հասարակությանը
արժեքներ, իրանց արժեքը հենց դա է։ Այդ լրիվ համաձայն։ Եթե իրանք այն մարդիկ, ովքեր հասարակությանը երանգավորում են իրանց արժեքը լիներ ազնազողությունը, այդ ժամանակ ազնազողությունը կդառնար որպես էլեմենտ։ Համաձայն եմ, լրիվ համաձայն։ Հետևաբար մենք երբ որ խոսում ենք վերնախավի մասին, մենք հենց այդ մարդկանց նկատում ենք։ Վերնախավը իմ համար ֆինանսական մեդիա բարոյական չափանիշ չի, դա այն մարդիկ են, ովքեր որ երանգավորում են ու կարծիք են ստեղծում։ Երկու շերտ ունի։ Ու այդ երկու շերտը ապրում են իրարից անկախ, իրարից առանձին, մեկը մեկին հաշվետու չի, մեկը մեկին զզվում է։ Բարիս բուն իմաստով։ Մեկն ասում է դուք թալանչի եք, այնն ասում է դուք ժեխ եք։ Իրանք իրար հետ չեն խոսում, իրանք իրար լեզվով չեն խոսում։ Ես այդ եմ ասում, որ Ու ամեն սկսում է նրանից, որ այն մարդիկ, ովքեր ռեսուրս ունեն, ովքեր տիրում են երկրին, այդ մեծահարուստ բառը դուրս գանք փողոց հարցնենք, ոչ մեկ չի ասի Ռոքֆելլեր, ասենք ստեղով են հարուստ մարդիկ ովքեր են։ Դու պատկերացնում ես պատերազմի ժամանակ առաջինը հանրային վերահսկողությունը այն մակարդակի վրա ուներ, ու այդ մարդիկ վերահսկելիություն իրանց այն մակարդակի վրա լիներ, որ իրանց ընտանիքի հարազատները առաջինը լինեին առաջնագծում։ Արդյոք դա չէ դառնա վարակի առարկա։ միանշանակ։ Հետևաբար մենք խոսալով իրանց մասին, մարդիկ, որոնք ունեն ռեսուրս, միշտ մարդիկ նայում են այն մարդկանց, ովքեր ռեսուրս ունեն։ Մենք խոսալով իրանց մասին, որ ասում ենք մեծահարուստ, մենք հենց իրանց նկատի ունենք։ Նրանք, որոնք իրանց կեցվածքով կամա թե ակամա, իրանց խոսելաձևով, իրանց հակու կապով, իրանց բարգով, ամեն ինչով, իրանք իմ աչքի լույսը չեն։ Ընդհակառակը մենք հենց ընկել ենք իրանց հետևից, որովհետև իրանք պատասխանատու պիտի լինեն։ Մեր ազգը չունի վերնախավ։ Այո։ Ու մինչև մենք չունենանք վերնախավ, պատասխանատու, սրտացավ ու ազգային։ Մենք չենք լինի ամբողջապես պատասխանատու, իրար սիրով ու բնականաբար ազգային։ Էդգար Շախոյանը։ Եթե գաղափարը այստեղ դրված է հիմնականում միասնության, նույնիսկ ուսանողական տարիներից ես էլ եմ դրա ճատագով եղել, որ այս միասնություն հասկացությունը մեր ժողովրդի մեջ պիտի արմատացած լինի, մեկը մյուսից պիտի չտարանջատվի եւ չշերտավորվի, ոնց որ Գևորգ արդեն ասեց, Վարան Թադևոսյանը շատ այսպես մեծ ողջավորվածությամբ ես միանում եմ այս գաղափարին։ Միանշանակ այստեղ արդեն եզրույթներ կան, որ ժամանակի ընթացքում հնարավոր է արդեն իրավաբանորեն ձևակերպել կամ ներկայացնել, մեկնաբանություններ տալ։ Հիմա ինչ եզրույթեր մենք օգտագործենք, դրա հակա մեկնաբանությունները ունենալու ենք։ Մենք հայոց լեզուն նենց ճկուն լեզու է, որ այո, կարող ենք մեկնաբանել յուրաքանչյուրը յուրովի եւ դա կապ չունի, ասել մեծահարուստներ են գրելու, թե շատ փող ունեցողներ, թե X փող ունեցողներ կամ ալիգարխներ, չգիտեմ, ինչ եզրույթներ են օգտագործում, բոլորը արդեն սկսել են յուրովի մեկնաբանել։ Դա ոնց որ ասում են բամբասանքը ցանկացած չնչին տեղից գալիս է։ Հարցը այստեղ գաղափարինն է, որ միասնությունն է գաղափարը։ Տեսեք, չնչին բան է գալիս։ Օրինակի համար մենք նաև տաղանջատում ենք տեղանքներով, չէ՞։ Դուք ստեղից եք, նա ընդեղից է, սա ստեղից է, սա։ Դա էլ արդեն տաղանջատում մարդկանց մեջ սեպ է խրում։ Եկեք մենք այսքանով այս համայնքից ենք հավաքվենք, սրանց դեմ այս բանը խոսանք կամ եւ այլն։ Դա էլ անաստե մեր հասարակության մեջ, դա կարելի է հասկանալ նրանով, որ նաև մենք մոնոէթնիկ պետություն ենք, կարելի է ինչ-որ ձև են կարել, բայց միասնության գաղափարը սա ազգային գաղափարախոսությունը առաջ տանելն է, իսկ դրա հիմքում այո նստած է այն, որ պետք է մեր այն լուրջ վերնախավը գիտակցի եւ վերցնի այն պատասխանատվությունը իր վրա, արդեն ասացիմ, օրինակ գալիս է հենց բարձր պաշտոնյաները, իզուր չի ասած, բարձր պաշտոնյաները պետք է մեզ պատասխանատվություն կրեն եւ որոշ պատասխանատվություն իրականություն դարձնեն այս մեր այսօրվա իրականության մեջ, այսինքն եթե ունենք ազգային գաղափարախոսության հիմքերը, չգիտեմ ինչ աշճանի է խարխլվել, որ մարդիկ ամաչում են ազգայինը լսել, լսում են տարօրինակ երաժշտություն, ոնց որ ասվեց, բայց ամաչում են բացահայտ լսեն ազգայինը կամ ազգային տարազով ինչքան մարդ եք փողոցում տեսնում։ Ներսը ազգային չի է։
Բա հենց այդ այդն է, հեսա փոխելը յուրաքանչյուրից կախված է։ Հիմա եթե վերցնենք իմ շրջապատում այդ ամեն ինչ հետ կապված, ես ամեն օր խոսում եմ դրա մասին, անընդհատ խոսում եմ։ Խոսում եմ իմ ուսանողների հետ, խոսում եմ իմ ընկերների հետ, իմ շրջապատի հետ, բոլորի հետ խոսում եմ։ Միանշանակ այդ միասնության գաղափարի շուրջ եմ խոսում, բնականաբար չեմ ասում բոլորն են հավաքվելու այդ գաղափարի շուրջ, գոնե որոշ չափով սկսելու են հավաքվել, կամաց այդ թիվը շատանալու է։ Մի օրում չի ձևավորվելու, ամեն ինչ չի լինելու մի օրում։ Նույնիսկ եթե վերցնենք բոլորը հասկանան, որ դա իր օգտին է, մարդիկ կասկածամիտ են դարձել, ամեն ինչ սկսելու են փորփրեն, գան նրա այն եզրահանգման մինչև փորձեն, տեսնեն, որ դա է իրականում լավը ու անցնեն այդ դրա լավի կողմը։ Այսինքն այդ լավն է պիտի ցույց տանք, ինչ որ մի ձև, այսինքն խոսալով, ներկայացնելով, դա էլ հանրային արդեն քննարկում ունեցել են, որը որ որոշակի արդյունք ցույց է տվել օպերայում, միանշանակ ովքեր ներկայ են եղել նույնիսկ ցանկություն են հայտնել մեկ այլ անգամ էլ ներկայան մասնակցեն եւ այլն լսեն, որտեղ իրենց համար հետաքրքիր էր, ասենք կային հարցեր, որոնց պատասխանը ոչ մեկ չէր տա։ Իսկ այնտեղ հնարավորությունն է ստանում որոշ հարցերի պատասխաններ ստանալ հենց այն մարդկանցից, ովքեր իրականում մտահոգվում են այդ գաղափարի համար։ Երևս այսքանը, ընդհանուր ինձ թվում է, այո, տեքստը եթե անհրաժեշտություն լինի, պետք է քննարկվի այդ ընդհանուր եզրույթների հետ կապված, այո, որովհետև եզրույթները տարբեր է, ուրիշ տեխնիկական հարցեր են, բայց որ ինքը միասին գաղափարը ինքնաբերաբար արդեն ասում է իրանը, դա միանշանակ է, ես այնպես որ միասինի գաղափարի կողմնակիցն եմ եւ իմ հնարավորությունների չափով պատրաստական եմ աջակցել այդ Շնորհակալություն։ Ստեփան Հովհաննիսյան, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն ձայն իրավունքի համար։ Միասնության գաղափարը շատ հին է, չարչրկված, բոլորն են ուզում միասնական լինեն խնդիրների լուծման ժամանակ, առավել ևս, երբ որ հարցը օրասական է մեր երկրի համար, խնդիրներով լի, ու միասնության մեջ նաև տեսնելով պետության դերը, որպես արդարության հաստատման եւ դրա զարգացման երաշխավորը, կարևորում եմ ավելի քան միասնության կայացումը process-ի մեջ ու նաև ինչ վերաբերվում է մեծահարուստներին, վերնախավի ձևավորման process-ում որոշում կայացնող մարդկանց ինձ թվում է այս ուշագրի մեջ դրված տեքստը այնքանով պիտի ամուր լինի ու գնա առաջ, որպեսզի կարողանա նույն մեծահարուստներին բերի վերնախավի դաշտ, որոշում կայացնողներին բերի զգացողություն, որ իրանք են նաև պետականություն ներկայացնողները ու բերի նաև նրանց պարտավորությունների ձևավորման դաշտ։ Այսինքն գտնում եմ, որ եթե կոչը adekvat ընկալվի բոլորի կողմից, մենք կունենանք միասնությունը եւ պետության մեջ արդարության հաստատման քայլերը ավելի հստակ գնան առաջ։ Միանում եմ տվյալ ուշագրին եւ հաստատում իմ ստորագրությամբ։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալ Վահե Հովսեփյան։ Պետություն ասելով ես հասկանում եմ 3 հիմնական բաղադրիչ։ Կոնկրետ որոշակի տարածք, բնակչություն այդ տարածքի վրա ու տվյալ տարածքը իր բնակչությունով հանդերձ կառավարելու ունակ կառավարություն, այսինքն իշխանություն։ Կարճ ասած այդ է պետությունը։ Հիմա ինքնըստինքյան հարց է առաջանում, պետությունն է արդարության հաստատման դրա զգացողության երաշխավորը։ Այդ պետությունը մենք ենք իրականում, այսինքն այս ամբողջ մարդիկ են, որ այդ պետությունն են ստեղծում։ Մնացածը արդեն եկել են, որ այդ մարդկանց ծառայեն։ Ու ինչքան պաշտոնը բարձր է, այնքան պատասխանատվությանն ու ծառայելու մակարդակը ավելի բարձր է լինում, որպես կանոն։ Հիմա ինչ ենք հասկանում։ Մենք ինքներս ենք արդարության հաստատման եւ դրա զգացողության երաշխավորը, այս համատեքստում մենք դա պետք է հասկանանք, թե այլ համատեքստում։ Ես եմ ուզում ընդհանրապես ճշտել։ Վան Համբարձումյան։ Շատ շնորհակալ եմ հրավիրելու համար։ Մեր ամենակարևոր խնդիրներից մեկը ինձ ճանաչող մարդիկ գիտեն, որ բազմաթիվ անգամ բարձրաձայնել են բալանսը խախտված է, դեպի զինված ուժերի գերազանցությունը հայկական կողմին, սպառազինության որակով, տեսակով եւ այլն։
բայց դա պարտությունների միայն մի վաճառներից մեկն է, ճյուղերից մեկն է։ Մեր պարտության հիմնական հիմքերում կա նաև կարևոր պակաս, ես կրկնում ոչ պակաս, կարևորագույն մի կետ։ Ես պարտավոր եմ իրերը կոչել իրենց անուններով։ Կար պատերազմի ժամանակ խնդիր, երբ որ իրոք շատ մեծ քանակությամբ դեպքեր, երբ որ զորքը պատրաստ չէր պատերազմի, չեմ ուզում ասեմ փախչում էր, բայց կան խոճապահար դրվագներ, չեմ ուզում խոճը փախնել բառ օգտագործեմ, բայց շատ նմանատիպ լուրջ դեպքեր կային։ Սա խոսում էր այն մասին, որ մարտունակությունը այն մակարդակի վրա ինչ որ կար, ասենք 90-ականներին հայ ժողովրդի մեջ, որն էր ընկնում այդ մարտունակության, ցածր մարտունակության հիմքերը, որն էր հանդիսանում պատճառներից մեկը այն էր, որ Հայաստանի Հանրապետությունում մարտի դաշտում գտնվում էին շարքային քաղաքացիների, շարքային գյուղացիների, աղքատխավի, ցածր խավ չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, ընդունել եմ աղքատխավի ներկայացուցիչներ, որոնց մեջ հիմա տեսեք, պատերազմը այդ այն բանն է, որտեղ մարդը ռիսկի վտանգի է դնում ամենաթանկ բանը, կյանքը եւ առողջությունը։ Որպեսզի մարդը կյանք ու առողջությունը դնի վտանգի, իսկ այդ մսաղացը, որ Ղարաբաղյան պատերազմը, ես վստահ եմ 21-րդ դարի թեժ պատերազմներից մեկն էր, հաշվի առնելով զինատեսակների տեսակը, ինտենսիվությունը, որ կիրառվում էր։ Այդ մսաղացի մեջ, որպեսզի մարդը գնա իրեն դրսևորի, այդ մարդը պետք է ունենա լրջագույն մոտիվացիա։ Այդ մոտիվացիան հայրենասիրությունն է։ Հայրենասիրության ամենակարևոր աղբյուրներից մեկում, տեսեք, ձեզ մոտ գրած է, չէ՞, հանրային արդարության եւ զգացումը։ Հայաստանի Հանրապետությունում չկար դա։ Շարքային երեխան իրանց զգում էր, կներեք, ես տղաչ բան եմ ասում, բայց իրականություն զգում էր որպես պլեյբոյ։ Շարքային վերնախավը բուրժուйները Երևանում, եւ դա այդպես էլ կար։ Հարցազրույց գնում է այդ օրը այդ պատերազմի ամենաթեժ օրերից մեկը, արդեն հայկական կողմ կորուստներ ուներ, տարածքային լրջագույն, եւ հայկական կողմ մեծ զոհեր ուներ, ես հրավիրված էի հերոստանգերությունից մեկում գնում էի հարցազրույցի, գնում էի Հրազդանյան կիրճով այդ մեկ տաքսին գնում էի Հրազդանյան կիրճով, նայում շուրջ բոլոր ռեստորաններ, կաֆեներ լցված։ Կողքը շքեղ մեքենաները շարած, ռեստորաններում լցված, քեֆ են անում մարդիկ եւ այլն։ Դա տեսնող մարդը չի կարող ունենա բարձր մարտունակություն։ Այն շարքային այն ցածր խավը մսաղացի մեջ կոտորվում էր, իսկ նրանք կոտորվում էին։ Պատկերացնեք, ոչ Հայաստանը ընդհանրապես պատերազմի պատրաստ չէ, մսաղացի մեջ կոտորվում։ Այստեղ մարդիկ քեֆ տեսել են։ Սրճարաններում ասեղ գցելու տեղ չկար։ Կողքը թանկանոց շքեղ մեքենաներ, այսինքն բուրժուйները քեֆ էին անում, խեղճերը կոտորվում էին։ Դա տեսնող մարդը չի կարող ունենա հայրենասիրություն, չի կարող մոտիվացիա։ Դու հայրենասիրության համար դու իմանաս, որ դու քո երկրում մսի կտոր չես, դու քո երկրում գոնե հավասար ես մյուսներին։ Իսրայելը խի այսօր Իսրայել, բոլորս նայում ենք Իսրայելին։ Իսրայելը ունի գերհզոր ռազմաարդյունաբերություն, զինտեխնիկա գերհզոր, միջուկային զենքեր ունի։ Բայց այդ ամեն ինչով Իսրայել երբեք Իսրայել չէր դառնա, եթե Իսրայելում չլիներ կարևոր մի բան։ Իր զինծառայողները ունեն սուպեր մոտիվացիա։ Խի, որովհետև Իսրայելում օրենքի առջ հավասար են բոլորը։ Իսրայելում գնում են առաջնակից բոլորը։ Իսրայելում զորակոչում են բոլորի երեխաներին։ Իսրայելում դու բարձր պաշտոն չես ունենա, եթե ծառայած չունես ցախալում։ Արմիա բարոն Իսրայելը։ Դրա համար Իսրայելը մեր երկրում, ես դպրոցական երեխա եմ, մեր երկրում արդեն իմ դասարանցիները հնչեցնում էին կարծիք, ասում են, ես ինչի պետք է գնամ պատերազմ կամ ինչի պետք է գնամ ծառայեմ, եթե օլիգարխների անուններ են տալի, հիմա չեմ ուզում անձնավորեմ։ Այս ինչ մականունավոր օլիգարխի տղեն պետք է նստի քեֆ անի։ Արդեն այդ խնդիրը ես դպրոցական եմ արդեն կար եւ այսօր դա մեր գլխին փորձանք դառավ։ Եվ ես շնորհակալ եմ ձեզ, որ կարևորագույն ստվերում գած մի հատ խնդիր եք բարձրացնում, որովհետև ինչքան ուզում ես զինված ուժեր հզորացնես, նոր սպառազինություն ձեռք բերես, եթե մենք այս կարևորագույն խնդրի վրա լույս չսեփրենք, ոչ մի հաղթանակի մասին խոսք լինել չի կարող։ Ես միանում եմ ձեր հուշագրին եւ եւս մեկ անգամ շնորհակալ եմ կարևորագույն հարց բարձրացնելու համար։ Շնորհակալություն։ Ռուբեն Քամալյան։ Մենք բոլոր ժամանակներում հիացել ենք մեր կրիտիկական եւ ճակատագրական պայերի ներմիացնականությամբ, կամքի վրա եւ երբեք չենք ունեցել խաղաղ պայմաններում այդ մի համերաշխությունն ու միասնականությունը։ Գործնականին չենք ունեցել։ Ինչի, որովհետեւ միշտ նստել ենք լավ բառերով, լավ ձևակերպումներով ու կենացների մակարդակով խոսել ենք, որ այսպես պիտի արվի, այս սրա համար sense պիտի։ Մենք ինչ ենք սիրում ժողովուրդ։ Օրինակ, ֆուտբոլասերները կհասկանան դաշտից հենց ֆուտբոլ նայել, ազգային հավաքականի խաղը ասենք նայել հենց դաշտից, որովհետև այդ միակ տեղն է ոչ ճակատագրական պահի կամ ճակատագրական պահից դուրս,
երբ մենք իրապես միասին ենք ու ուզում ենք մի բան իրապես։ Ու այդ եթե չի լինում կամ իրար գրկում ենք անծանոթ լացում ենք, կամ եթե լինում է դիմացինից այդ պայն շալվարը ուզես կհանի կտա։ Այսինքն այս վիճակը բերել խաղաղ դաշտ ու իրապես այսպես ապրել, գործնականում ենք երբևէ ոչ մի փորձ չենք արել։ Հիմա սա ինձ համար այդ փորձերից, այդ փոքր փորձերից մեկն է, այն կաթիլն է, որը ես վստահ եմ վաղը պիտի քարծակի։ Շնորհակալություն միանում եմ այսքանը։ Շնորհակալ։ Դավիթ Մշեց։ Ճիշտն ասած ես էլի համերաշխության մասով ուզում էի, բայց Ռուբոն ասաց, սա ամենակարևոր մեսիջը էի, բերել տարբեր բևեռների միացնել, փորձել գտնել ու այդ միասնական ճանապարհը գնալ, որը շատ ողջունելի է։ Ձևակերպման մասով հասկանալի է, այսինքն իմ համար հասկանալի է այնքանով, որ բառեր կան, որ օգտագործված են առարկայական իմաստով, այսինքն ասելով վերնախավ բնական է, որ բոլորս էլ կիրթ մարդիկ ենք, չենք կարող վերնախավ ասելով պատկերացնենք բանը, իշխանություն, ինչ-որ ինքը հենց այն իմաստով, ոնց որ Գևորգն ասեց, որոշում կայացնողներ, որովհետև ինչքան էլ մենք տակից, կողքից ճղենք մեզ, քարոզենք, ֆիքսենք մեր համար այդ ազգային գաղափարախոսությունը, որն է մենք խոսում ենք ազգային գաղափարախոսությունից, բայց երևի թե ֆիքսված չի, հա, որն է ազգային գաղափարախոսությունը, մենք մեր տարբերակվող նշանը մյուս ազգերից կամ նշանները, հա, բայց ամեն դեպքում Ինչքան մենք ուզենանք մեզանով ձևակերպենք դա ու քարոզենք, լավ, ասես պարզ օրինակ, ինչքան ես գնամ դպրոցներում հանդիպման երեխեքին ասեմ այս սենց, վերջը այդ որոշում կայացնողը, հա, այդ պայմանական վերնախավ կոչվածը, ինքը դպրոցում սովորացնում է լրիվ ուրիշ բան։ Եվ եթե ես կարողանամ մի երեխու բերել իմ դաշտ, այդ դասարանից 40 երեխեն գուցե խնդան այդ երեխու վրա, որ լավ լուրջ ազգային դա կոմիտասիոն երաժշտությունն է, օրինակի համար պայմանական բան եմ ասում, բայց շատ ռեալ նաև։ Այսքանով երևի թե տեքստի ձևակերպման մասով, հա, եւ նաև այս երկրորդ հանրային կյանքում կարևոր է բարձրացնել մեծահարուստների բարձր պաշտոնյաների եւ իրենց ընտանիքների ազգային գիտակցությունը, կարծում եմ կարևոր է բարձրացնել, բայց կարծում եմ դա մի բան չի, որ հնարավոր է բարձրացնել կամ ցածրացնել, որովհետև ըստ էության իրանք ունեն իրանց արժե համակարգը, իրանց դավանանքը եւ այլն եւ այլն։ Այսինքն այստեղ պետք է ուղղակի մտավորականին վերցնես, տանես, դնես իշխանության գլուխ, որը նաեւ կարող է կործանարար լինի, որովհետև պատմությունը այդպես փորձեր շատ ունի։ Այս առումով էլ է հասկանալի, ոնց որ Ռուբոն ասեց, ես էլ մեջը լինելով խորապես գիտեմ, որ բառը ինչի համար է դրած, բայց այդտեղ էլի գալիս եմ Քամալյան Ռուբենին, որ ամենակարևոր բանը այս թեկուզ փոքր փորձը, որ ասում է ժողովրդական խոսքը ասում է ջայնամ սուտ չի, ես չեմ ուզում ասեմ ջայնամ սուտ չի, բայց հանուն մեր խղճի գոնե, որ տղերք լավ ինչ եղե չի եղե, բայց եկեք հələ մի հատ մենք իրար կողք ապրում ենք, իրար հետ, չգիտեմ, շնչում ենք, խայլում ենք, վերջի հաշվով այն ինչը որ դուք ունեք, որ պահին մենք սպառվեցինք, դուք այդ չեք ունենա։ Ասենք, այսքան ասում են գնացին, զոհվեցին, վաղը մի հատ էլ Աստված չանի, մի բան եղավ, այն իմաստն էլ զոհվեց, սենց թենես դուք ստեղից կտրվելու եք, իսկ դուք ստեղից որ կտրվեցիք գնացիք մեկ ուրիշ երկիր, չեմ կարծում էլի, որ կարենական եք այնտեղ այն, գոնե եթե անգամ այդ ազգային այդ բարձր այդ վեհ կամ մարդկային լավ սենց ձևակերպենք, զգացողությունը չկա։ Գոնե այն առևտրականի ջիղը շարժես մեջ է, էլի, որ գուցե շատ պիղծ բան է, պիղծա հնչում, գուցե պիղծա հնչում, բայց խնդիր չկա, դու առևտրական ես, բայց պայմանական ասած այդ քո առևտրականությունը ավելի գուցե առաջ գնա, որ ես մի քիչ ավելի լավ լնեմ, մենք իրար այդ հանք մի քիչ էլ կռվենք, մի քիչ էլ նեղվենք, մի քիչ էլ խրամատ փորենք, բայց դրանից հետո գուցե ավելի լավ լինի։ Երևի թե այսքանը, շնորհակալ եմ, այս ամենակարևոր բանը իմ համար այդ մի անգամ այդ փորձը արեցինք, ինձ թվում է ստացվեց, նկատի ունեմ ազատության հրապարակին, ու այս փորձը երբ որ շարունակական է, կարծում եմ մի բանի երբ որ սենց բռնում ես ու գնում ես այդ ճանապարհը, անպայման մի օր հասնելու ես։ Շնորհակալ եմ Գևորգ ջան։ Եվ ստորագրում եմ իհարկե։ Ես գաղափարը կիսում եմ միանշանակ, կարող եմ հենց փաստեր սկզբից, բոլորիս կարծում եմ շատ հոգի հարազատ թեմա եւ նաեւ խնդիր հիմնախնդիր նույնիսկ որը տարիներ շարունակ մեր երկրում ամենտեղ դրա մասին մտորում ենք, քննարկում, խոսում
այստեղ կարծում եմ այս մեխանիզմների մասին չենք խոսելու, գործիքների մասին չենք խոսելու, ուղղակի գաղափարի մասին ենք խոսելու, այո, գաղափարը ընդունելի է։ Համաձայն եմ, կողմ եմ, ձևակերպման առումով էլ մի քանի դիտարկում ունեմ, որը երևի հետո պետք է քննարկենք ձևակերպումների հետ կապված, ասենք մի օրինակ, ընդհանրապես օրենքի մահվան առաջ բոլորս հավասար ենք, զուտ ենթագիտակցորեն ինձ չի տանում դեպի ինչ-որ ասեմ արժեքների, ինչ-որ վայրք, ինչ-որ դրական էմոցիաներ ինձ մոտ չի առաջացնում։ Ինձ ավելի շատ չակերտ ասեմ մահապարտի զգացողությունն է, որ ես գնում եմ բանը, չգիտեմ։ Իմ մոտ այդ զգացողությունը առաջացնում է, այսինքն պետք է նաև մի քիչ այստեղ դրական բան դնենք։ Օրինակ այս առաջինը շատ լավ առաջացված է, հանուն համերաշխության, փոխհմբռնման, հանուն մենքի, հանուն միասնի շատ դրական էմոցիաներ է տալիս։ Այստեղ չգիտեմ, քննարկելու բան ունենք։ Միանգամից ինձ ես գիտեմ նպատակը ինչն է։ Ես գիտեմ դա, այսինքն ես հասկանում եմ ինչ է ուզում այս խոսքը ասի։ Ինչպես։ Ես հասկանում եմ, ասում ես գիտեմ ինչ էլի է դրած։ Երբ չեն, ես հասկանում եմ, բայց նաև Իրանից հարցրեք, հա։ Այն մասային, որ ուղղված է, այդ մասն ինքը ընկալելու է, ես վստահ եմ, որ ընկալելու է ոչ դրական շեշտադրումներով իր համար, ինքը իրան վանելու է այս գաղափարը, չգիտեմ։ Կողմ եմ, միանշանակ կողմ եմ գաղափարին։ Մեր համախմբվածությունը ու միասնությունը նաև վերաբերում է այս ու նմանատիպ հարցերի, տեխնիկական, բովանդակային այլ բնույթների, երբ որ ամեն մեկս մեր մի օգտակար դիտարկումով ավելի լավը, ավելի կատարյալ կդարձնենք, թե ձևակերպումները, թե հետագա գործիքները, մեխանիզմները, այնպես որ այդ առումով նաև միասնության նպատակը ու արդյունքը տված պտուղը պիտի լինեն, որ ամեն մեկս մեր դրական դիտարկումով ավելի դրական ու լավը դարձնենք այն ճանապարհը, որով գնալու ենք դեպի բոլորիս համար շատ անհրաժեշտ նպատակը, միասնությունը։ Հաջորդ մեր բանախոսը Լևոն Մնացականյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Ես ինչի համար նորից կուզեի անդրադառնալ ձեր խոսքին, որովհետև մենք հիմա այստեղ նստած ենք, ընկալում ենք, թե մենք ինչ ենք ուզում, ուղղակի հասարակական ընկալումը շատ տարբեր է։ Այդպես շուտ հեծանիվ չեմ հորինի, եթե ասեմ, որ մեր կեցությունն է մեր գիտակցությունը որոշում, ուստի այն top ասենք G կլաս քշող տղուն փորձես բացատրես, դա ինքը ասում է, որ դու ասում ես շղթայական էֆեկտը բացատրենք, որ մենք բրծանք բան, դա ինքը ասում է կգնա Մոնակո։ Հիմա այդ է ասում, ինքը տենց է մտածում։ Ես սա ասում եմ ինչի համար, որովհետև ասենք մի ամիս առաջ ես պատրաստվում էի տեղափոխվել Ամերիկա, ու նենց Մեքսիկոյով չէ, ասենք բիզնես գործունեություն ծավալելու, ես բարձ խոսում եմ, որպեսզի դիտարկենք թե ինչ իրականում ինչա պետք անել, որովհետև ես էլ եմ նայում հիմա թե ոնց դզենք, բայց ոնց նայում ես քանդված է։ Մենք չենք կարալու այդ իրան բերենք ստեղ, որովհետև ինքը կասի հալավ իմ հետևից գոռացեք դավաճան ես, չգիտեմ, երկիրը չես սիրում եւ այլն։ Ես ստեղի էներգետիկան զգում եմ, ինձ դրսում լավ չեմ զգում։ Ստեղ ինձ լավ է, ես մնալու եմ։ Բայց հիմա այդ մարդուն սխալ արժեքով են դաստիարակել։ Դպրոցում սովորացրել են, որ մամայի ծանոթ դասատուն, քեռու ընկերը բան, այսինքն սա նստած է ազգի մեջ։ Հիմա ես միշտ որ փորձել եմ հասկանալ մարդկանց ասում ենք ժողովրդ իշխանությունը իրականում էլ Հայաստանում դա խաչ է առաջի հերթին, որովհետև փորձը ցույց է տալի, որ բոլոր ղեկավարներին վերջում մենք այսինքն լավն էլ չենք գնահատում։ Բայց այս ամեն ինչը պետք է շատ sense բան քննարկենք, որպեսզի հասկանանք բոլորին ոնց բերենք այս դաշտ, որտեվ ուզենք թե չուզենք մեր հասարակությունը գեր sense բևեռացված վիճակում է, շատ։ Ես մեկ-մեկ ինչ որ դրսից ինչ որ բաներ պատմում եմ, ասում եմ օրինակ Անգլիայում բոլորը ասենք չեմ ես իմացել ով բան վերջի օրն իմացել, մարդիկ այդ հասկանում են, որ ես ուզում եմ իմ առավելությունը նշեմ, բայց ես իրականում ինչ շատ առանձնակի ես իմ կարևոր մարդ չեմ համարում, պատկերացնում էլի, հա, հասարակության մեջ։ Հիմա այդ ընկալումը, որ դու իրան ասում ես, ստեղ դա իր համար երազանք է գնալ կամ բան, էլի, ասում եմ, ոնց դու կարաս գնաս, չես գնում, ասում ես, հա։ Մենք պետքա փորձենք բացատրենք այս մի բանը, որ դու 10 տարի էլ ընդեղ ապրես, շատ փող էլ ունենաս։ Մեկը ուշք ու միտքդ ստեղ անում։ Կոնկրետ իմ մոտը տենց է։ Ես ինչքան էլ ասում եմ, հեսա այս անգամ մնալու եմ, չի ստացվում։ Տարվա մեջ երկու անգամ գնում գալիս եմ, բայց ուզում եմ, ինձ ստեղ լավ է։ Հասարակությանը էս պետքա փորձենք բացատրենք, որ դու 50 տարի էլ ընդդեմ մնաս, մեկը դու յան ես, դու ուզես չուզես, դու հայ ես, դու սիրելու ես, դու կարոտելու ես։ Ես Լոնդոնում որ ինձ ասում էին որտեղից եք, ասում էի հայ, ու կես ժամ ես իմ ժամանակը նվիրում էի որ պատմեի, որտեղ լավ չէի զգում, որ չեն ճանաչում, ասում եմ ոնց մեզ չեք ճանաչում։
Հիմա էսի պետք է մի քիչ շատ քարոզենք, բոլորով քարոզենք, որ ասենք այն մարդը ինձնից ոչ մի բանով ես իրանից պակաս չեմ, եթե ինքը ինձնից շատ փող ունի։ Մարդիկ ստե փողը սարքել են մի հատ ինչ որ ֆետիշացնում են ահավոր շատ, էլի։ Ու էս պետք է, էսի մշակույթով, չգիտեմ, հիմա ես Արմենիայի կամ առհասարակ այդ կլանի տարածած բանը որ նայում եմ, թե ինչ է ինքը քարոզում։ Սա արդեն փչացրել է։ Հիմա Տանդունդը խորացնում է։ Հիմա եղել են, օրինակ, իմ դիրեկտորն եղել է Բախշյան Անահիտը, հետո ես սովորել եմ Քվանտում, հետո համալսարանում, հետո Անգլիայում, բայց այդ ինձ տնեցիքը ստիպել են փողոցից բռնե տարելին, ասել են նստի դասերը տարաբան, թե չէ ես չէի սովորելու։ Այսինքն պետք է բացատրել, որ դու ուր է գնաս, դու այն հայը չես, այդ քո այդ յաշիկը, բան, սա պետք է բերենք այս կողմ, որ Հայաստանից այն կողմ չկա, բացատրենք, որ դու չես կարող փախնես Մոնակո օրինակ։ Կներեք մի քիչ երկար խոսալու համար, այս իմ դիտարկումն է։ Ուղղակի իսկ ընդհանուր առմամբ գաղափարին ու քանի որ Գեորգ ջան, ձեզ էլ ասենց գիտեմ ինչ գաղափարի եւ արժե համակարգի կրող եք, իհարկե միանում եմ։ Շնորհակալություն։ Այդ նահատակը։ Նախ ողջունում եմ ես ձևաչափով եւ կոնկրետ այս թեմայով քննարկում ենք, շատ կարեւոր է։ Մենք ոնց որ թե փորձում ենք հիվանդության պատճառը գտնել, ոչ թե հետևանքների դեմ կռիվ տալ։ Սա իրոք պատճառն է։ Որտեղ այդ մեր պարտությունները, ասենք, նույն մարտի դաշտում է հետևանք ա եղել։ Պարտությունը ես չեմ ուզում ասել, որ մի անձ ասում էր, որ նախկիններն են մեղավորվել, բայց նախկինների ժամանակ այս պարտության բավականաչափ շատ սերմեր ցանվեց։ Այն ինչ որ հիմա մենք ստեղ միասնության մասն ենք խոսում, այն ժամանակ այդ քանդվեց, այդ ԽՑԲ, հա, օրենքի սողանցներ, որով որ նույն մեծահարուստների եւ բարձր պաշտոնատար անձանց զավակները այս կամ այն ձևով կարողանում էին չծառայել, ընդ որում օրենքով։ Ասենք, ես ինքս այդ համակարգում եմ եղել, բավականին բարձր պաշտոններ եմ զբաղեցրել եւ գիտեմ, որ ասենք գնում էին սովորելու, ուսանելու ինչ-որ երկրներում շատ կարևոր բուհերում, որտեղ ապագայում մեծ գիտնականի ճանապարհներ բացված, բայց հենց ավարտում գալիս են բանակում չէին ծառայում, եկել բարձր ինչ գիտություն, ինչ բան, արդեն բիզնեսի գործը կա, արդեն ֆինանսական ներդրումները կա եւ այդպես շարունակ։ Ընդ որում այսօր կառավարության անդամների շատերը կամ մի մասը նախկինները նաեւ այդ դաշտում են եղել։ Իրենք այդպես ազատվել են։ Բայց օրենքացնում մեկ կներեք ֆիզիկ բանալության գիտության փոխանցից շարունակես մասնության զբաղվել, եթե չէ, դու պիտի ծառայես նորից։ Բայց չի ծառայել։ Հա, բայց չես զբաղվում, չեն ծառայել։ Այսինքն մենք նայում ենք, որ օրենքը գոնե այդ առումով, ես ծառայության պարում ասում, արդեն ինքնին անկատար է, եւ այդ սողանցները թողել են։ Մի այսպիսի փաստ բերեմ 90 եթե չեմ սխալվում 98 թվին մի խորհրդակցության էի, որտեղ Բարձրաստիճան զինվորական պաշտոնատար անձիկ էին նիստը սելեկտրային խորհրդակցություն էր նիստը Վազգեն Սարգսյանն էր արում եւ լսում էին նաեւ բանակային կորպուսի հրամկազմը կապի միջոցով եւ այլն երբ ինքը իմացավ թե 90 ասենք 2-3-ից հիմնականում 3-ից զորակոչը սկսեց հիմնականում Երամսյա, հետո սպաների եւ այլն, ու ասենք ժամկետային զինծառայողներ 94 արդեն 95 այդ հրադադարի հաստատումից հետո, երբ որ իրեն թիվ էին ներկայացրել, թե որքան ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացի ազատվել ծառայությունից, ում այս թվերը չեմ հիշում, բայց նույնիսկ մոտավորապես հիշում եմ, ասենք ինքը այնքան հանկարծակ եկա, որտեղ տեղում որոշում կացեց, ասեց հանձնարարում եմ SSS կառույցներին, ստուգել բոլոր ազատվածների հիմքերը, իրավական, բարոյական, եւ հետո պարզեց, որ զորացրվածներից չծառայողներից բավականին մի լուրջ թիվ զորակոչվեցին։ Ես հիմա ես իրականություն եմ պատմում։ Ցավոք սրտի այդ պրակտիկան կամավորության պրակտիկա, այսինքն Իսրայելի օրինակը բերեց բանը, այդ առումով մեր համար շատ ուսանելի է։ Բաներ կա, որ իսկապես մենք դի սովորենք նաև եւ այդ երկրի ներքին կարգուկանոնը եւ բանակի ցախալի հետ կապված։ Ասենք պայմանը դրված
ով չի ծառայում, նախ չեն կարող չծառայել, չծառայելու դատվում է։ Այս ժամանակին նույն Վազգեն Սարգսյանի հանձնարարականով երբ ուսումնասիրում էի որոշ երկրների իմ խումբը ղեկավարած բանակները, դրանցից մեկը կոնկրետ Ցախալն էր, Իսրայելի պաշտպանության բանակ, պաշտպանական բանակ։ Եվ այնտեղ օրինակներ կար, որ ինչպես Իսրայել վերադարձած ազգությամբ հրեա կամ հրեա ներկայացված անձինք իրենց զավակներին փորձել են տարիներ շարունակ նկուղներում պահել։ Բաղթեշ հայտնաբերվել են ու դատվել են։ Այն նվազագույն պաշտոնները, ես պաշտոնի ներքևի շեմը չեմ ասում, բայց նրանք ովքեր որ չեն ծառայել, համարը հաշվեք այդ պաշտոններից զրկվում են։ Այսինքն կարիերա, նույնիսկ եթե հրաշալի կրթություն ստանաս դրսում, բան կարիերա չես կարող Իսրայել պետության մեջ ուրեմն անել։ Ուրեմն հիվանդությունների համար էլ է սահմանված։ Ընդ որում, եթե այո, եթե կան հիվանդություններ, այս հիվանդությամբ կարող ես ստեղ, այնպես չի որ գրում են։ Հիմա սա ինչ է, ընդ որում այդ Իսրայելում օրենքով է ամրագրված։ Այսինքն օրենքի սողանցներ համարյա թույլ տրված չի։ Մեկ, երկրորդ, մի օրինակ ես միշտ բերել եմ, ես կուզենամ, որ մենք հասկանանք, որ վերջին հաշվով այդ դաստիարակությունը ինքը գալիս է մորկաթի հետ, մանկապարտեզ, դպրոց, միջավայր, կրթություն, հետո է այն իրական պտուղը քաղվում, որտեղ հայնասիրությունը շատ ճիշտ նկատեց բանը։ Հայնասիրությունը պետական գաղափարախոսություն է։ Խորհրդային միության մեջ իդեպ ասեմ, սահմանադրությամբ ամրագրված էր պետական գաղափարախոսություն։ Եվ մի բառ էր գրած, հայնասիրություն։ Այսինքն ամեն ինչ ածանցվում էր հայնասիրությունից։ Ցանկացած չինովնիկ ամենաբարձր մակարդակից մինչև շարքային իր գործի մեջ ինքը մոտիվացիա ուներ հայրենիքին ծառայել։ Սա պետության ստրատեգիա է։ Հիմա երբ որ զուգահեռում ենք մեզ մոտ, այդ պետության ստրատեգիան ծնվեց գետում, գատով տրուդույ աբարոնը, դոսավտները, հա, այսինքն երկիրը ինքը նաև մեծ հաշվով պատրաստում էր պատերազմ, որտեղ երկիրը ռազմաքաղաքական ղեկավարություն գիտեր վաղ թե ուշ կապիտալիզմի աշխարհը այն աշխարհին, որտեղ ինքը հարաբերություններ է տնտեսական փոխել եւ ոչ միայն տնտեսական, սոցիալական եւս իր դեմ պատերազմ, ինքը պատրաստում էր պատերազմ։ Հիմա Իսրայել պետությունը ինքը որ շրջափակված է թշնամի երկրներով, իր մոտ հայնասիրությունը եւ ծառայելը մորկաթեթ տրվում է, բայց նաեւ այդ մարդկանց տրվում է շատ արտոնություն։ Ես կարող մի քիչ երկար ասեմ, բայց կարևորը հիմա կասեմ ինչի համար, որտեղ մենք մեխին ենք գալիս, մենք ստեղ դիգանք։ Ուրեմն ծառայության տարբեր աշխատանքներ կա, հատուկ նշանակության զորքերից, որոնք նաև մարտական գործողությունների են մասնակցում եւ սահմանում եւ թիկունքում հակառակորդի եւ թիկունքում ծառայող սար ու ձորի տարբերություն կա այդ զինծառայողներին տրվող արտոնությունները ուսումնական դրանից հետո ուսումնական աշխատանքային այսինքն թե դու ինչքանով ես պատրաստ հայրենիքին ծառայել կյանքդ վտանգել դրանից է կախված թե դու հետո ծառայությունից հետո ինչքան արտոնություններ կստանաս սա ինչի համար եմ ասում սա չափորոշիչ է այո այդ մոտիվացիան խնդիրը ստեղ մեր խոսակցությունները ամբողջությամբ որ մենք նայում ենք մոտիվացիայի խնդիրն է մեր մոտ մոտիվացիան մեզնից վերցել են եւ պատական չի որ մեծահարուստի զավակը չի ուզում կամ ունևորի չի ուզում ծառայել որտեղ ինքը մոտիվացիա չունի իր մոտիվացիան հոր հարստությունը ասենք մի քիչ շատացնելն է կամ մսխելը կոմպիտացիա ասե տեսեք պետության ընկալման խնդիրը կա մենք 10-ով կայենք նայում պետությանը կհասնենք Լևոն չէ Լևոն ջան հա հիմա ասա ինչի համար եմ ասում Այս ինչի որտեղ որ մենք հավաքվել ենք ինչ որ ուզում ենք ասել, վերջին հաշվով իմաստը մեր ժողովրդի եւ մեր հասարակության, որտեղ Հայաստանում ապրում են նաեւ ոչ հայեր։ Եվ մեր Հայաստանի քաղաքացիների մոտիվացիոն դաշտը փոխելն է։ Մեզանից փախցրել են, վերցրել են, խլել են այս 30 տարվա ընթացքում մեր մոտիվացիոն դաշտը, այսինքն մոտիվացիոն դաշտը ինքը կյանքի իմաստն է։ Դու ինչի համար ես ապրում, նյութական բարեկեցություն ես ստեղծում, պաշտոն ես զբաղեցնում։ Այս սա է, մենք հիմա ես տենց եմ հասկանում, ստեղ իրականում մենք ուզում ենք փոխել հենց այդ, որտեղ մենք հասկանում ենք, որ բուն պատճառը պարտության է։ Մարտի դաշտում հետևանքներ նրա, որ մարդիկ չէին ուզում գնալ, հա։ Բայց հիմա ավելի շատ չեն ուզում, պարոն Աբեձյան։ Հիմա գանք, հիմա էլ կասեմ գանք։ Ուրեմն
Ես հիմքերից հիմքը տեսնում եմ հետևյալը. իրավական դաշտը, օրենքները։ Քանի դեռ օրենքները, այսինքն օրենքով պիտի պարտադրվի, ոչ թե անձը, հիմա լավ ղեկավար եկավ, պարտադրեց, վատ ղեկավարը քանդեց։ Այդտենց օրենք չկա, որ լազեկա չլինի։ Ուրեմն հիմա ասում եմ, օրենքները աստիճանաբար մշակվում են, մեկ, երկրորդ, հեծանի պետք չի հորինել, երկրներ կան, որ հրաշալի օրենքներ ընդունել են, մենք կարող ենք շատ բաներ վերցնել։ Պետք չի, մենք նորից եմ ասում, ստեղ հեծանի օրինենք։ Եվ երրորդ, ամենակարևորը, ինչու մեր մոտ օրենքները կատարյալ չեն, ես ձեզ ասեմ եւ առավել քան վստահաբար եմ ասում, այդ օրենքները կանխամտածված են փոխվել։ Այսինքն կանխամտածված իրավական դաշտ է ստեղծել, որտեղ ուրեմն հնարավոր է եղել, որ մարդիկ ծառայությունից խուսափեն։ Այդ կանխամտածված է եղել։ Թե ոնց է եղել, ովքեր են պարտադրել, դա այլ հարց է, ես բան չեմ ուզում այդ թեմայով խոսել, բայց վստահաբար ասեմ, դա կանխամտածված ոչ միայն Հայաստանում, հետխորհրդային տարածքի բոլոր երկրներում այդ աշխատում է։ Հիմա ես ինչով եմ կարևորում ցանկացած տեքստ, որ մենք գրեցինք, ստորագրեցինք, սա հանրային դաշտ է մտնել, ճիշտ է։ Ուրեմն մեր հանրային դաշտում մենք ոչ միայն ունենք բարեկամներ համախոհներ, այլև ոչ բարեկամներ, հակառակորդներ եւ ավելին թշնամիներ։ Հայաստանում որոնք սպասարկում են մեր ոչ բարեկամ երկրների ազգային պետական շահերը։ Մեր գրած ցանկացած տեքստ լինի սկզբունքորեն անխոցելի, որևիցե բառի չկարողանան կրկնակի, եռակի այլ իմաստներ տալ։ Ես օրինակ դա կարևորում եմ։ Ինքս քարոզչության մասնագետ եմ, պատերազմի տարիներին եղել եմ պատասխանատուներից մեկը, որը տեղեկատվական պատերազմ է վարել մեր հակառակորդի ու դաշնակիցների դեմ։ Ես ինչի եմ կարևորում դա։ Այս տեքստը, որ վերցրեցին, օրինակ հիմա Վահե Հովսեփյան։ Հիմա ուրեմն 3 հարց տվեց, Գեորգ ջան, մենք երկուսով որ խոսում ենք, հիշում ես հիմա, ես այդ նույն հարցերը, ով է վերնախավը, որ նստած ենք, ով է մեծահարուստը եւ ինչ է պետություն։ Մենք երկուսով որ խոսում ենք, ասի այ, երբ որ հանրային դաշտ մտնենք, այս հարցերը առաջանալու են, վստահաբար են առաջանալու։ Մեծահարուստի հետ կապված հայերեն լեզվում այդքան չի ընկալում, օրինակ մեծահարուստը սովորաբար ունևորի ունեցվածքի մասին է, չէ՞ խոսքը գնում։ Ով շատ ունևոր ունեցվածք ունի, ունևոր է կոչվում։ Ռուսերեն ուղղակի նաև այս մեծահարուստ բառը մենք անընդհատ մեր աշխատանքների մեջ օգտագործելու ենք, մենք ռուսները շատ հստակ են ասում։ Ռուսները ունեն բագատի, չէ՞, արմատը աստվածն է, բոգն է, որ ունեցվածքի հետ կապ չունի։ Ունեցվածքի հետ կապ ունեցող կոչվում է իմուշի։ Որ շատ ունի։ Հիմա աղքատի մասին ասեմ, ռուսները ունեն բեդնի։ Արմատը բեդան է, փորձանքը, այսինքն փորձանքի մեջ այն աղքատը, հիվանդություն, մահ եւ այլն։ Իսկ չունևորը, երբ որ ունեցվածքի պակասը կոչվում է նիշչի, այսինքն հասարակության ներքևի խավի մեջ է, ինքը հնարավորություն ունի շատ դուտ աշխատելու։ Ես սա կարևորում եմ։ Ուրեմն մեծա հայերենում չի ընկալվում, բայց ռուսերենը շատ հստակ է, որովհետեւ մեր համայլ հստակ է։ Հարուստը Աստծով ապրող մարդն է։ Բայց դա տենց չի։ Հիմա ես ասում եմ, որ սա իրականությունն է, ասում եմ նաև որպես քրիստոնյա։ Հիմա այլ բան է, որ մենք այդպես չենք ապրում։ Մեր ընկալումները ձևախեղված է։ Ես ուզում եմ, որ ցանկացած հուշագիր, որը որ ստորագրվի, պիտի անխոցելի լինի, որից մեկը չկարողանա ուզել ցեղ շպրտել, չկարողանա։ Այստեղ ուրեմն մեր հարգարժան Գևորգը ասեց վերնախավը որոշում կայացնող անձն է։ Ուրեմն որոշում կայացնող անձը դա իշխանությունն է։ Իշխանությունը հստակ ձևակերպում ունի։ Դա որոշում կայացնելու իրավունքն է եւ կարողականությունը։ Այսինքն ով որոշում է կայացնում, իրան տրված է որոշում կայացնել եւ եթե ինքը կարող է իրացնի այդ որոշում կայացնել, օրինակ ընտանիքում որոշում կայացնողը ըստ քրիստոնեության, ըստ մեր ավանդույթների տղամարդն է։ Ինքը ունի իշխանություն տան մեջ։ Կինը ընդհանրապես օգնական է եւ խորհրդական է, ոչ ավել, ըստ քրիստոնեության ասում։ Հիմա եւ հետեւաբար, երբ որ մենք ասում ենք վերնախավ, օրինակ հերոստանգերություններում լավ մեկնաբանը, որը խոսքը ժողովրդի լայն զանգվածների վրա ազդում է։ Օրինակ ինքը վերնախավա թե չէ, ինքը պաշտոն չունի։ Ինքը մեծահարուստ չի, այստեղ այդ գրածել, չէ՞, հստակ մեծահարուստների, պաշտոնյաների եւ այլն։ Ինքը վերնախավա թե չէ։ Ինքը ազդում է հասարակական ընկալումների վրա, ազդում է։ Իհարկե։ Այսինքն ինքը փաստորեն չունենալով փող, հարստություն, ճիշտ է, եւ պաշտոն ինքը վերնախավ։ Ցուցիչը, այսինքն
Հիմա Չէ, դե որտեղ բնութագրվում է, որ որոշում կա։ Վերնախավը էլիտանա, չէ։ Վերնախավը էլիտանա, չէ։ Հիմա ես ուզում եմ, որ ստեղ հստակ երևա, ինչ բան է էլիտա, հստակ։ Որտեվ ամեն մեկը կարող ասի մենք էլիտա ենք։ Յուրաքանչյուրն իրեն կարող Սուբյեկտիվ ընկալում կա, մեկ, երկրորդ, ես ուզում եմ, որ այնուամենայնիվ, քանի որ լուրջ գաղափար կա եւ լուրջ գործ ենք մենք ուզում նախաձեռնել, ցանկություն կա, իշքանով կլինի, չգիտեմ։ Ես ուզում եմ, որ մեր ցանկացած տեքստը լինի անխոցելի։ Նույնը վերաբերվում է մեծահարուստին, ինչքանով է ճիշտ մեծահարուստ է այստեղ թիրախավորել, արդյոք կա չափորոշիչ, ես համաձայն եմ Վահե Լևոնի հետ, որն այդ չափորոշիչը ունեցվածքի հետ կապված կա այդ սահմանը, հա, թե չկա։ Երրորդ Վահեն պետության պահով ասեց, ինչ բան է պետություն։ Եվ արդյոք մենք այս խումբը, որը տա Աստված, երբ որ մենք ճիշտ ճանապարհի մեջ գնացինք, գործարեցինք, դարձանք հարյուրներ, հազարներ, մենք մեր առաջ խնդիր ենք դրել ուրեմն բան անել մթնոլորտի ապահովում, պատասխանատվության զգացում եւ մթնոլորտի ապահովում։ Արդյոք այդ խնդիրն ենք մենք դրել։ Ես կարծում եմ մենք սկզբունքորեն այստեղ ենթագիտակցորեն թե գիտակցորեն մենք լրիվ այլ խնդիր ենք դրել։ Իհարկե։ Մեր դրած խնդիրը դասիրակության խնդիրը չի։ Եվ մենք այս 20-ն ենք, հետո 200, հետո 2000 մենք այդ խնդիրը լուծողը չենք, մենք ստեղ ուրիշ խնդիր դնենք։ Ես կարծում եմ ցանկացած ազգի պետության գոյատևման հիմքը իր ապրելու մոտիվացիան է։ Այսինքն ինչի համար է ապրում։ Մեր հակառակորդը, որը խիստ իրական է, իրատեսական է, վերացական չի, վիրտուալ չի, ամեն ինչ անում է, որ մեր սոցիումները ինքը մասնատի։ Օրինակ, մի սոցիում է, երբ որ մենք հայ ենք, սա իրար ունենք պատասխանատվություն մեր ծագման հանդեպ, մեր նախնյաց, մեր պատմությունների հայնա։ Կա երկրորդ սոցիումը, ընտանիքը, որտեղ ընտանիքի յուրաքանչյուր անդամ իր իրավունքներով, պարտականություններով գործ է անում։ Հիմա առաջին սոցիումը հայ կոչվածը մասնատում են տարբեր խավերով։ Խավերը բնական վիճակ է, հա, այս ինչ խավ, այն ինչ խավ, բայց այդ խավերը այս վերջին 3 տարին առավելագույն փորձեցին իրար դեմ հանել։ Սա լուրջ տեխնոլոգիաներ է եւ դա դրսում է մշակել, ստեղ չէին։ Հետո ընտանիքն են ուզում քանդել, պատական չի, որ ընտանիքում ես ասում եմ, քրիստոնեական ընտանիքում, իսկ մենք ավանդույթի ուժով, որպես քրիստոնյա ընտանիք ենք, տան մեջ իշխանությունը պատկանում է տղամարդուն, որը քահանան է, ընտանիքի, կինը խորհրդական եւ օգնական, ինքը կարող է ամուսնուն միայն խորհուրդ տալ եւ օգնել եւ երբեք որոշում չունենալ։ Էլ երեխաների մասին չեմ ասում։ Այդ խորհուրդը կարող է որոշում, չէ՞։ Հիմա, այո, ինքը կարող է, բայց ինքը չի ասում, ես եմ ասում, ամուսինը ընդունում է կամ չի ընդունում, պատասխանատուն ամուսինն է, բայց հիմա օրենքներ են ընդունում կոնվենցիաներ, որտեղ ընտանիքը քանդում են, ոնց։ Կնոջ ասում են, բա քո իրավունքն է։ Դու եթե ասում ես այսպես, հավասար իրավունք ունես ամուսնուդ հետ, այդ քիչ է։ Հիմա երեխաներն այդ Ստամբուլյան կոնվենցիան, որ մենք կռվ ենք տալիս 7-8 տարի, ինչի համար է։ Նաև ընտանեկան բռնության մասին օրենք կոչվածը, որ երեխաներին տալիս են իրավունք, որ ինքը այնպես ինքը ուզում է, այդպես է տանի, եւ եթե հայրը գումար չի տալիս, որ երեխան գնաց տրիպակում, տնտեսական բռնություն է կոչվում։ Եվ ծնող, ես ասում եմ, ընդունել ենք այդ օրենքը, ճիշտ է, շատ աղ փանել ենք։ Հիմա ես խեմ այսքան ծավալվում։ Ասածս հետեւյալն է, եթե մենք խնդիրը հիմքից դրեցինք, իսկ ես գոնե Գևորգի հետ սրուցելուց խոսելուց հասկանում եմ, որ խնդիրը շատ հիմքից է դրվում։ Այսինքն մենք ուզում ենք հիվանդության բուն պատճառը հասկանալ։ Մենք հայտ ենք ներկայացնում այդ հիվանդությունը որոշակի առումով բժշկելու։ Մենք այդպեսի հայտ ենք, որտեղ ինչի համար հավաքվել ենք, ես տենց եմ հասկանում։ Ուստիև ես առաջարկում եմ ինքը գաղափարը, միտքը եւ առաջարկը փայլունա, որովհետեւ մենք ուզում ենք որոշակի առումով մեր երկրում արկա այս վիճակը փոխել բարոյական վիճակը, մարդկանց մոտիվացիայի վիճակը եւ ամենակարևորը այդ արդարությունը։ Ուրեմն քո հետ համաձայն եմ, եղբայր, մենք վաղուց իրար հետ գիտենք շփվել ենք։ Օրենքի ու մահվան առաջ բոլորս հավասար ենք։ Ես քո հետ համակարծիք եմ, որ սա կես քայլ պատերազմի դաշտ մտնելուց է։ Հոգեբանորեն դի դու իմանաս հրամանատարներ զինվորնել անհրաժեշտության դեպքում, եթե գնում ես կռվելու, եթե լինում է խփվել, նաև խփվելու, վիրավորվելու եւ այլն։ Բայց ինչով է այս կարևոր։ Մենք հայերիս մոտ շատ հիվանդագին է ընդունված անարդարությունը։ Այսինքն անարդար բանը մենք չենք կարող տանենք։ Բայց միաժամանակ մենք կանգ հանդես չենք բերում անարդարության դեմ կռվելու, չենք ուզում կռիվ տանք, հարմարվողականություն ենք ուզում, ասում ենք էսի անարդար բան է,
բայց միաժամանակ ասում ենք դե լավ, հիմա մեր ծանոթն է, դե հո բան չենք անի, հո օրենքը դեմ չենք տա եւ այլն, հա։ Ինքը բանաձևումը հրաշալի է, այսինքն այն միությունը, միասնության գաղափարը, որ մենք ուզում ենք այսօր հավաքենք, գաղափարը ես ասում եմ, օրենքի եւ մավան առաջ հավասարությունն է։ Այսինքն սա այն ազգ կոչվածը, որը մեզ բաղդադել են, մասնատել են, իրար դեմ են հարել խավերով, անհատներով եւ այլն, մենք ուզում ենք միավորել, որովհետեւ հակառակորդը հենց մեզ բաժանեց, թուլացրեց, ինքը մեզ հաղթում է։ Մենք ուզում ենք միավորել, առաջինը մեր ծագումնաբանության հայի հետ։ Երկրորդ Հայաստանի Հանրապետության առաջ մեր պատասխանատվության, իսկ ստե պատասխանատվությունը նշած է շատ կարևոր, մենք պատասխանատու ենք ամեն մեկս շարքայինից մինչև գերագույն հրամանատար։ Երրորդ համերաշխությունը ինքը նպատակի պիտի բերի։ Հենց այդպես չի, ասենք սկզբունքորեն հոգեբանորեն շատ աղքատը նյութական չունեցողը եւ մեծահարուստը, ասենք ինչքանով կլեն համերաշխ։ Փաշինյան Նիկոլը ես նոր փորձեցի գտնել, չգտա, չկարողացա, բայց մի ձևակերպում ունի մի 2-3 նախադասությամբ, որ չի կարող լինել աղքատը հարուստի, շահագործողը շահագործողի հին ելույթներից, որը որ հայկական ժամանակում տպվել էր։ Այսինքն ինքը հստակ կարմիր գիծ էր դնում, որ մենք այս կողմ ենք, ինքը ես որպես աղքատների, ճնշվածների, հարստահարվածների առաջնորդ, իսկ մեր դիմաց հանրապետական կուսակցությունը, մյուսները եւ այլն, դրանք շահագործողներն են, ուրևորներն են, թալանչիներն են եւ այլն։ Ինքը հստակ կարմիր գիծը դնում էր։ Հիմա համերաշխությունը պետք է լինի շատ բարձր նպատակի շուրջ։ Կենցաղի հարթության վրա համերաշխություն չի կարող կայանալ։ Կենցաղից էլի անհամաձայնություն է լինելու, էլի բա։ Ես դրա համար ասում եմ, երբ որ հարթությունը վերցնում ես վերև, պլանկեն վերցնում ես վերև, օրինակ ամենապրիմիտիվ համերաշխությունը գիտեք որտեղ ալնում։ Արտաքին թշնամու դեմ, շատ տրիվիալ բան եմ ասում։ Կա արտաքին թշնամին մեզ միավորում է։ Որտեվ գիտենք, թշնամին գալիս է մեզ ոչնչացնի, մենք մեր ներքին խժդժություններ, անհամաձայնություններ բոլոր մոռանում ենք։ Միավորվում ենք, ինչու՞։ Այդ թշնամին ինքը վտանգի աղբյուր է, մեզ միավորում է վտանգը, ճիշտ է։ Բայց հիմա ինչ թշնամի։ Ես ավարտում եմ, ես մի քիչ տարիքով ավակ իրավունքում կարող մի քիչ շատ խոսեցի։ Տենում եք էլի բաներ տարիքային, չէ, ոնց չէ։ Երրորդ, բա իհարկե, դե եթե հավասարությունից ենք խոսում։ Լավ, ես հաջորդ անգամ կլռեմ։ Եվ երկրորդը միգուցե տարիքային ասելով փորձառություն նկատի ունեմ, մի քիչ ավելի փորձառու եմ, ես ինքնահաստատման խնդիր չկա, էլի։ Եվ երկրորդը, այս շատ կարևոր թեմա է, ինձ շատ հոգեհարազատ է, ես դրա համար ուզում եմ ինչքանով որ ընկալում եմ արագ կիսվեմ։ Եվ երկրորդը համերաշխությունը սիրով ալնում, հանուն։ Թշնամին ընդդեմով է, համերաշխությունը սիրով ալնում։ Այ հայրենասիրությունը բանը որ ասում էր, ամենամեծ առանցքն է, որի շուրջ այդ համերաշխությունը կանում է։ Եթե մենք այդ գտանք այդ իզումենք են հանուն Հայաստանի, չգիտեմ ինչի։ Եւ այլն արտաքին թշնամի չկա, չեք կարալու էլ արտաքին թշնամի ճարեք։ Արտաքին թշնամի։ Լավ, այսպես ինչ ներող կլնեք, միգուցե երկար խոսեցի։ Սովորաբար ցանկացած հուշագիր ինքը ունենում է ներածական մաս, այսինքն արձանագրում ենք սա համակարգին սրա շուրջ։ Հետո ամփոփիչ մաս, որը ավելի շուտ նպատակներին է ուղղված։ Ինչ թվում է ստա քիչ հասկանալի չի ստորագրողի համար նպատակը որն է։ Այսինքն եթե միասնությունն է, ապա հանուն միասնություն ինչի համար։ Նպատակը պետք է, այսինքն այս քննարկումը, որ հիմա ասենք բանավոր քննարկեցինք, ինքը ավելի ուժեղ ստացվեց, քան բուն ինքը հուշագրի տեքստը։ Այսինքն այս քննարկման արդյունքը ինչ թվում է պետք է մտնի հուշագրի մեջ, այս առումով ստորագրության բաղով մի փոքր երևի կսպասենք, երևի հետագա արդեն քննարկումները ավելի կհստակեցնեն, ընդհանրապես մի օրինակ բերեմ, այստեղ որ նշվում է բոլոր բացասական երևույթները, այդ բացասական երևույթների հիմքը 95 թվականին ընդունված մեր սահմանադրությունն է, որի եթե չեմ սխալվում 8-րդ հոդվածը ասում է, որ Հայաստանի Հանրապետությունում երաշխավորվում է գաղափարական բազմակարծությունը։ Այսինքն ով ուզի, ինչ գաղափարախոսություն ուզի, կարող է բերել Հայաստան ու քարոզել։ Եթե ինքը ունի ավելի շատ ֆինանսական ռեսուրսներ, քան ունի պետությունը, ուրեմն իր գաղափարախոսությունը կլինի գերակա այդ պետության մեջ։
Եվ այսպես կոչված ոչ կառուցվածքային կառավարման օրենքով, այսինքն երբ որ ոչ թե դու հրամայում ես, այլ դու մարդկանց գիտակցության մեջ մտնում ես, որ ճիշտ է էսա, ոչ թե այն մեկն է, այսինքն դա զուտ սահմանադրության մակարդակով է դրված, որտեղ վաղը որ հարցնես ոնց ենք դուք օրինակի համար ոնց եք այդ հարցը լուծելու, օրինակ հայրենասիրություն, չէ՞, հայրենասիրություն որ մի պետական փաստաթղթի մեջ հայրենասիրությունը որպես նպատակ նշված է, ինձ թվում է այտենց արգելված է, բազմակարծությունը արգելված է, դոմինանտ չկա։ Իդեպ կներես Ռուսաստանում շատ ավելի կոշտ է գրած, քան մեր մոտ։ Գրած է պետական գաղափարախոսություն պիտի չլինի։ Արգելված։ Արգելված է, պետական գաղափարախոսության արգելված։ Այսինքն որ իդեոլոգիան է շարժիչ ուժը, պլատֆորմը, սաղի վրա է դա կառուցվում։ Նույնը մեր մոտ է։ Այսինքն մարդիկ որ հարցնեն ինչ գործիքներով, ինչ կոնկրետ ինչ քայլ պետք է անենք, օրինակ ես միշտ առաջարկա այդ սահմանադրության փոխելն է, եթե ուզում ենք համակարգ փոխենք հիմքից։ Ընդհանուր նախաձեռնությունը ողջունում եմ, բայց միանալու պահով երևի հետագա քննարկումներում ավելի հստակեցվի, որոշում կայացվի։ Արսեն Համբարյան։ Հենց կոնկրետ հուշագրի մասին խոսեմ, հետո մի քիչ մթեթե ընդհանուր խոսակցությունից ելնելով մի քիչ դասնաշտության կարդալուց մի քիչ կտրտված էր թվում, կարելի է ինչ-որ ոնց որ շաղկապները պակասեն, կարելի է ինչ-որ ձևի երևի տեստային առնալ, չգիտեմ, գուցե կապել իրար ավելի այդ առաջի հենց տպավորությունը իմ մոտ օրինակ այս տողը կարդալուց հենց առաջիններն էր, թե ինչի ազգային գիտակցությունը միայն պետք է մեծահարուստների մոտ բարձրացվի եւ ոչ բոլորի մոտ, մանավանդ որ դրա կարիքը կա, ու այստեղ արդեն միանգամից որպես պատասխան ուղղակի կարելի է մոտավորապես ձևակերպումը sense տալ, որ ազգային գիտակցությունը հանրության կամ ազգի մոտ, ժողովրդի մոտ բարձրացնելու համար անհրաժեշտ է, որ դա բարձրացվի նաև կամ ինչ-որ մեծ այն մարդկանց մոտ, ովքեր օրինակ են ծառայում ընդհանուր հանրության, մոտավորապես, այսինքն նշվի, թե ինչի համար մեծահարուստների կամ էլ կարող է մեծահարուստ բառը փոխարեն ուղղակի հարուստներ բառը օգտագործենք, որպեսզի չափի բանը կորի, գուցե մի խոսքով այդ ինչ որ նման բաներ պետք է, այսինքն ընդհանուր պետք է այդ բանը ինչ մենք ուզում ենք անել նշվի, որ դա արվելու է բոլորի համար, բոլորի մասով, ամբողջ ազգին է ուղղված այդ ցանկությունը ինչ որ գրում ենք, բայց կոնկրետ որպեսզի մնացածի վրա ավելի ազդեցիկ լինի, 90%-ի վրա, դրա համար պետք է ազգի կամ պետության մեջ ավելի շատ երևացող, որոշող կամ ասենք աչքի ընկնող մարդկանց մեջ դա նախարդնացնել, որպեսզի մեկ որպես օրինակ ծառայի, մեկ որպես մոդա, նույնիսկ ասենք մենք նկատում ենք, երբ որ այդ մեր իշխանություններից կամ նախագահ, եսի մինչև երբ որ սկսում է գնալ ինչ-որ օպերա դիտել, ինչ-որ ազգային, եսի համերգի գնալ, դա ոնց որ մոդա է ընկնում նաև, մոդայի ձևը կա։ Ու մենք պետք է նաև հաշվի առնենք մի բան, որ ամեն դեպքում ազգի բոլոր ազգերն են համարյա, այտենց մի 90%-ը այն մասն է, մարդիկ այն մասն են, նրանք ովքեր որոնց մոտ դժվար է, ասենք ինչ-որ բան զգացմունքային արթնացնելով ուղղորդել այդ ուղղությամբ։ Նրանց վրա ավելի շատ պետք է օրենքը կիրառվի, օրինակը կիրառվի, մոդան կիրառվի, որպեսզի նրանց շարժես դեպի այդ ուղղությամբ։ Սա որակի պրակտիկորեն, որովհետև հնարավոր չի բոլորի մեջ արթնացնել, դա ազգային կրողը ազգաբնակչության մեջ կարող է լինել 0-ից 10%, 1-ից 10%, ոչ ավելի, եթե հասնենք 10%-ի, մենք հզոր պետություն կունենանք, հզոր ազգ կունենանք, եթե այդ կանը ցեղի զգացողություն կրող մարդկանց քանակը ավելացնենք։ Իսկ դա անելու, իսկ մնացածին այդ ոլորտ բերելու համար օրենքը, շահը, նա պետք է հասնենք նրան, որ նաև նրա համար շահավետ լինի այդ հայրենասիրություն զգացողությունը։ Իսկ ինչ վերաբերում է, թե ինչի է վիճակում հայտնվեցինք, նույն այդ պարտության մասին խոսելը, նույն ինչու է այսպես եղավ պատերազմը, բան ավելի շատ ես կասեի կառավարելիության, անկազմակերպության հետևանքեր ու մեծ ստերի հետևանքեր, գլխավոր պատճառը այդ էր, նույն այդ ժողովրդին, այդ նույն նահանջողներին կարելի էր նույնիսկ ովքեր որ լավ զենք բռնել են չգիտեն, կարելի էր ճիշտ կազմակերպելով այդ վիճակից դուրս անել, չթողել որպեսզի դա տեղ ունենա, իրականում կառավարելիություն չկար։
Մեկ էլ մի բան էլ կուզենայի նշել, որ ընթացքում այ շատ օրինակներ բերվեց անընդհատ մենք ստիպված ենք լինում օրինակը բերել Իսրայելի հրյաների բան, որը իմ համար այդքան էլ ճիշտ ասած արդեն դառել է ոչ ցանկալի, որովհետև ոնց որ մենք անընդհատ իրանց գովազդենք անկախ մեզանից, իրականում իրանք իրանց համար մի օրենք են ընդունել, իրանց պետությունը լրիվ ցեղակրոն է, ազգային, դիկտատորական ինչ-որ կանոններով, նույն թե կրոնը, թե իրավունքի տեսակետից օրենքներ տեսակետից իրանք իրենց համար մի ուրիշ բան են սահմանել եւ զանազան մեթոդներով աշխարհին պարտադրում են այլ մարդու իրավունքներ, այլ կրոնական հանդուրժողականություն, այլ պարտադրում են նույնիսկ մեծ պետությունների սահմանադրությունները, ինչպես նշվեց, այնպիսի կետեր գրել, որոնք այդ պետության այդ ազգի քանդողներն են։ Հիմա դա մենք կարող ենք հասնել դրան, որպեսզի սահմանադրության մեջ հասնենք այդ մեծ բանին կանելու։ Իհարկե, այդպես միանգամից չի լինի։ Մի քանի ճանապարհ կա։ Մեկը այդ մեր պատկերացրած վերնախավ կամ էլ դրան ավելի լավ փոխարժեք ազնվականություն կերտելը, որը ժամանակի խնդիր է, ժամանակի, ասենք, այդքան ժամանակ մենք ունենք, թե չունենք։ Իհարկե ունենք հազարամյակների մեջ, բայց մենք ուզում ենք արդյունքը ավելի շուտ ստանալ։ Մյուսն էլ այսպիսի շարժումներով փորձել, ասենք, այնպիսի մարդիկ դաստիարակել, այնպիսի մի բան մտցնել ժողովրդի մեջ, որ իր մեջից տականք դուրս չգա ուղղակի։ Հիմա իշքանով կստացվի, դա չգիտեմ, պիտի փորձենք անել, փորձելը անելը ամենաճիշտն է։ Օսի զինվորի ծնող Արթուր Բադալյան, համեց։ Արեցես հարգելի ընկերներ, կարեսել լավ գործընկերներ, շնորհակալություն ձեզ նախաձեռնող խումբ, որ այսօրվա օրը նորից զինվորի ծնող նախաձեռնող խմբի անդամներին չեք մոռացել, շատ հաճելի կլիներ, որ այսօրվա օրը կառավարությունը, պաշտպանության նախարարությունը նույնպես չմոռանար հերոսների ծնողներին, որովհետև իրանք ունին շատ թույլ տեղ, որը իրանք զինվորներն են, այսօր իրանք բարձրաձայնում են իրանց հարցերը մնում են անպատասխան։ Ինչ կուզեմ ասեմ, շատ լավ միտք է, շատ լավ ծրագիր է, օրենքի ու մանվան առաջ բոլորս հավասար ենք։ Ես այդտեղ մենակ մի բանում կգտնեմ, մանվան դեմ բոլորս հավասար ենք, բայց օրենքի դեմ այդ որ կշեշտենք օլիգարխ բառը, այդ օլիգարխը ունի գումար, օլիգարխը ունի շրջապատ, օլիգարխն ունի ամեն ինչ, որը չունի բանվոր դասակարգը, որ համար է այսօր բանվոր դասակարգը ոչ մի բանից չի օգտվի։ Սկսեմ ընդեղից, երբ որ երեխեքը լավ կանից պես եմ ավելի ճիշտ են էլի, կսե արջի 7-ը երկ գիտե 7-ը երկն է մեղրի մասին է։ Ես էլ այսօր 7-ը երկ գիտեմ 7-ն է զինվորի մասին է։ Ես իմ կեդերս քովս կա հադիկ ես նշեմ, եթե ինչ որ մի բանը սխալքսեմ, սխալքսեք։ Այսօրվա օրը զինվորին որ կտանեին բանակ, в общем, քանի որ եկավ անխտիր վիճակներ, որ բդի մեկին լավով կգցեն Հայաստան, մեկին լավով կգցեն Իրատանից 50 կիլոմետր հեռավորության վրա, պետեցին այսօր սարքեցին բան Ժերեբովկով։ Ժերեբովկով սարքին էլի էս սպեսած ունևորների վերխուշկեկի երեխեքը հատուկ էր նշանակած այդ օրը կուկակ, դուք կգնիք ձեր ուզած տեղը, սպես Ժերեբով կենենք, քցենք բանան, չսպես համատարած, թող ժողովուրդը տեսնին, որ արտարություններ տեղ է դնգավ, ուչեպ կա, ուչեպքից է կնաց խոսքի Ղարաբաղ։ Իսկ են մնացած ովքեր որ պետք է խոսքի օլիգարխի տեղա են ու խոսքի, ինչ ասեմ, վերխուշկի տեղա են, իրանց ուզած տեղը։ Ինչ կուզեմ դորով սազերնի, որ այսօրվա օրը մեր հերոս տեղեկը, մեր բալեկը, կրվան, մեր մարդու նման միասնական եղան։ Այդ իգեր միասնությունը, ես այսօր միասնություն դի կտեսնիմ, որ մարդիկ այսօրվա օրը 18 տարեկանները այսօր սաման կպայեն, այսօր երգիր կպայեն, բայց այսօր մեր 18 տարեկանները անտեսված են կոնկրետ իշխանությունների կողմից։ Չեմ ուզեմ նույնիսկ նույն խոսքերն ասեմ, ինչ որ ասել եմ օպերայի հայատում, որպեսզի ասենք, ինչ ասեմ, չեմ ուզում էլ ասենք են ծևի ներկայացնեմ, որ ասենք խոսք ընդ ավարի տերավ, չէ ճիշտ է, բրի սես, նորմալ սես էլի։ Այսօր մեր 18 տարեկաններն են կանով են և անտեսված, և դավաճանված,
չգիտեմ, ասենք երբ պետք է հասկանան, որ միասնական եղնենք, այսօր առ մեր զինվորի կողքին եղնենք։ Լավ, եթե մոմենտն եկել է, պետք է խոսվի, որ խոսքսել է, պետք է սվի։ Մենք նշեցինք 30-ամյակ։ 30-ամյակ մեր բոլորիս համար է, դանկակության մեջ բոլորս էլ մտնենք, եթե բոլորս էլ մտնենք ինչի համար պետք է ասենք պարգևա վճար ստանար հենց այդ մեր սազ վերքուշկեկը, կառավարությունը, ազգային ժողովը, բայց այսօր, քանի որ սահմանը պահում է մեր 18 տարեկանը, դաշը մեր 18 տարեկանին, ասենք մի հատ ինչ ասեմ, 1000 դրամ թող ավել ծնեին այդ երեխեքի պալուշկի վրա։ Այսօր զինվորը 5000, 6000 դրամով սահման կպահե, պես եմ ձեզի։ Իսկ մարդիկ 8-900 միլիոներով հերոջի կստանան կումանատվոր պարգևավճար։ Անցանք, էլ չեմ ուզետ կանախորանա, իմ կարծիքով բոլորն է կհասկանան ես ինչ սեցի։ Ուրեմն ասեմ, վայեն լավ խոսքը մսավ, այսօրվա օրը, ասենք, ռեստորանների կողքերից կասնեինք պատերազմի ժամանակ, իրոք էլի, օլիգարխները հավեսով իրանց համար կուրախանային, ոնց որ ընդեղ կրվող չունեին։ Դե որ սենք կրվող ուներ, ցավը այդ մարդուն էր, որ կսեն յարեն տիրոջը ցավկուտա այդիկ է։ Այսօր վար օլիգարխին ինչ կա, փարենկա, կերակը, իրա համար կուտե խմեգը սենքոսկի, իրան չի հետաքրքրե, սահմանում ինչ կեն, բայց չի մտածե, եթե մեր թշնամին եկավ հասավ ստեղ իրա բեգին, էլ իրա ոչ գումարը դեր կտանի, ոչ էլ սենք ինչ որսած իրա ունեսվածքը։ Երաշմա կգնամ դուրս։ Այդպես համատա։ Դե եթե թշնամի եկավ հասավ բեգիդ վրա չես հասցներ, տացավ տանիմ։ Գլխան ծեթավի։ Հա, ինչ կուզեմ սազենիմ։ Այսօր մեր 18 տարեկաններին փոխանակ խրախուսեն, ասենք դրել են այն փախազներին, ովքեր փախել են, այդ մարդկանց դրել են խրախուսենգը։ Խրախուսելու ենթակա այսօրվա 18 տարեկանն է։ Որ այսօրվա օրը ինքը մեմարտու նման, այսպես միասնական եղնելով կայնել են իրար կողք, բեռունսկեն եղեսպես, որ բեռունսկը ջարտելն անհնար է։ Բայց էլի կսեմ, եթե այսօրվա օրը դավաճանությունը չեղներ, մեր 18 տարեկանները հերոս էին, հերոսել կմնան, բայց այսօր հերոս մնացին մենակ էլի ծնողների համար։ Ինչ կուզեմ սազենիմ։ Թող ես փաստերով կրամսեմ, որտեղ ես 10 ամիս է քայլեր կենեմ, որբիսի այսօրվա օրը 18 տարեկանները ովքեր կրվել են այդ երեխեքի համար ինչ որ մի հատ բուժ զննում կոնկրետ ես եմ զբաղվում ասեք որ ոչ մեկ չի անում իմ կողքի հետ մենակ կայնել են ծնողներ ու ոչ բոլորը այսօր իմ կողքի հետ է Մեխակ Ղազարյանը զինվորի ծնող իրա հերոսը այսօր ծառայակի իմ հերոսը սորակոշվել է բայց այսօր մենք մեր մարդու նման 10 ամիս է իրար հետ քայլում ենք առաջ մեր երեխեքի համար ու մինչև վերջը պիտի քայլենք մինչև կարողանանք մեր երեխեքի համար ինչ որ մի հատ որևիցե բան անենք որոնք այսօր պետք է իշխանություններն են ինչ կուզեմ սազերնիմ միասնություն սելով ես կհասկանամ այդի պերունսկը այսօր որ մենք կառավարությունից ինչ որ բան կպահանջենք մենք ունենք խանգարող ժողովուրդ, ովքեր եկել էին կառավարության դեմ, կուզեն մեր հավաքված այդ խնդիրը բարձրացրած հարցերի շուրջ, որ մասսա կար, այդ մասսայի մեջ կռիվ գծեին, որ սեն զինվորի ծնողներն եկել են այսօրվա արստեղ կռիվ տավիկ են, բայց մենք եղել ենք խաղաղ ցույց ենողներ, որ մենք մեր երեխեքի համար ենք կայնած։ Իսկ այսօր հասարակության հեշ մեկի պետք կներ չէ, որ այսօր զինվորը սահմանի վրա հեշ բան չունի։ Ամեն ինչն է ծնողը գեղերգե, որ կսեն զինվորը շորնել ունի, բուշլատնել ունի, չունին, ինչ որ ճիշտն է։ Կուզեմ ինձ սազենիմ, մեր պատկան մարմիններին մենք միասնական եղնինք, դաժե կրամ ավելցնեմ, կներեք հետ երկու ալոբե ավել կխոսամ, ավելցնեմ մենք ունենք 4 ղեկավարներ, Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։ Եթե մենք այսօրվա օրը 4 պրեզիդենտներով համախմբված եղնեինք, միասնական եղնեինք, մենք չէինք կերվի։ Այսօր այն սիտուացիաներ, այսօր կարապը գայլածուդը խես կեդին ադի վիճակներ, սա քաշեինգի իրանց։ Այսօր որ կսենք օլիգարխներն իրանց հարստությունները գուզեին փերգեին։ Մարտիկ ջեպերով ու շիսոտներով Ղարաբաղից փախանեկան Հայաստան ու մենք այսօրվա օրը Ղարաբաղում թողեցին մեր 18 տարեկաններին։ Կներեք որ ընդհատում եմ։
դուք անընդհատ ընդհանրացնում եք ջպերով կամ բան։ Չէ, ես ջիպը նկատի ունիմ, մարդը փախել է։ Մարդը փախել է, փաստացի մարդը փախել է, այսօր զինվորին թողել է 18 տարեկանին թողել է այնտեղ։ Հասկացա, բայց մարդը եղել է այդ նույն ջպով գնացել է նաև։ Ուր։ Ղարաբաղ։ Որտե՞ղ։ Ես հələ չեմ լսել պես բան։ Ու նորից ավելցնեմ։ Ու նորից ավելցնեմ։ Ջպով ուր է գնացել։ Շուշի։ Եր։ Ռաբատոսման ժամանակ ջպով պատել է Շուշի։ Բերեք վիճահարուս մոմենտ չսարքենք։ Ուրեմն սեմ ձեզի, ես ճիշտ է, ես քշեշտեմ ինչի համար։ Կարող է Զապոյով է փախել, բայց ամենայնտեղս փախել է։ 18 տարեկանը մենակ է մնացել։ Դու միտքս հասկացի, ես ինչ չեմ։ Այսօրվա օրը լավ, եթե այսօրվա օրը կուկա է սիտուացիան, վերխուշկեք, այսօրվա օրը Երամշահ հավաքներ են ելել։ Հələ դու ինձի բացատրել Երամշահ հավաքներում այսօր կերասես ովքեր են այնտեղ։ Կա մի ադմ վերնախավից մարդ այնտեղ։ Կառավարությունից մարդ կա։ Դեպուտատներից մարդ կա, այսօր Երամշահ հավաքներին այնտեղ են։ Զիգ, որ զիգ կոմիտ տղեն է, հենց հիմա Երամշահ հավաքներից։ Հեշ մեկի։ Ինչի համար կսեմ, մավան դեմ բոլորս հավասար ենք, բայց օրենքի դեմ չէ, եթե մարդ կայտս կրա սպորվի, բերեք չսպորվի։ Չէ, հիմա կարծիք հայտնել։ Գուզեմ ինձ ածեղնիմ, ես միանում եմ ես հուշագրին, շատ նորմալ գործ ենք ձեռնարկել, բերենք համախմբված ձևով այս գործը առաջ տանենք, մարդկանց լսեցնենք հասարակությանը, հենց այդ հարուստներին, հենց այդ կառավարությանը, որ իրանք հասկանան, որ այսօր միասնական եղնելով մենք արդյունքին հասնենք։ Օգտվելով էլ առիթից, եթե թույլ կտաք, ես կա մարդ, որին կուզեմ շնորհակալություն հայտնեմ, ամենայնտեղս այս իմ գիտենալով սի կեշտա համացանց, թող համացանցում եք բոլորն իմանան, որ ճիշտ է, կան մարդիկ, ովքեր այսօր զինվորի կողքին են, ոչ թե ուղագի կողքին են, այլ մարդիկ այսօր զինվորի համար գործով կողքին են։ Ես ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մարդու իրավունքների կենտրոնի մասնագետ իրավաբան Սուզաննա Սողոմոնյան, շատ շնորհակալություն ձեզ, որ այսօր իմ բոլոր նամակներս, որը ուղղված եղել իրեն զինվորի պահով, շատ սիրալիր բարեհամբույր ձևով ես պատասխաններ եմ ստացել։ Շատ շնորհակալություն բոլոր ծնողների կողմից։ Սուզան ջան, ձեզ էլ առողջություն, մեր շաբաթ առաջ վիրահատվել է, իրան թող առողջություն եղնի, շուտը մաբակինվի, ելնի նորից կա մեր զինվորի կողքին։ Նորից էլ իքսեմ շնորհակալություն ձեզ, նախաձեռնող խմբին զինվորի չմոռանալու համար։ Մենք պատրաստ ենք մասնակցել ձեզ հետ այս հարցի շուրջ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն հնչեցված բոլոր կարևոր կարծիքների ու օգտակար դիտարկումների համար։ Հիմա ամփոփիչ խոսքով արդեն մեր հանդիպումը քննարկումը կավարտի Գևորգ Թադևոսյանը միասին նախաձեռնության համահիմնադիր։ Շնորհակալություն բոլորիդ։ Բոլոր հնչեցված կարծիքների, տեսակետների, փոխանցումների, ապրոմակցումների, անհամաձայնությունների, վախերի, մտավախությունների համար։ Հատ բոլորիդ։ Ստեղ ես չեմ լսել մի հատ կարծիք, որ ետ համակարծիք չեմ։ Ավելին ասեմ, եթե ցենց փորձենք ուղակի հենց հիմա հարց տամ, ով է համաձայն, որ մեր հասարակության մեջ լինի իրական հանրային հավասարություն, ըստ օրենքի, ըստ կարգի, ոնց որ նախատեսված է, առավել ևս պատերազմական պայմաններում, առավել ևս պատերազմի ժամանակ, շեշտում եմ ըստ օրենքի ու ըստ կարգի, բոլորը լինեն առաջնագծում։ Վստահ եմ բոլորդ կասեք, եթե մարդ կա որ ասում չէ, ասել չէ, ես համաձայն չեմ, մարդ կա որ ըստ օրենքի չպետք է գնա առաջնագիծ։ Ներողություն, մի ինտատի։ Երկրորդ հարցս։ Արդյոք մենք մտածում ենք, որ կարա լինի որևէ խոսք, որևէ փաստաթուղթ, որ ինչ որ մեկը հանճար, ավելի հանճար, տաղանդավոր, հերոս կանգնի ու ասի, գիտես ինչ կա, այս տառը ինձ դուր չի գալիս։ Ու ինչ։ Մենք անընդհատ որպես ազգ ու պետություն, որպես հասարակություն
խոսալու ենք այն մասին, թե ինչի իրար հետ ճանապարհ չգնանք, թե ինչի չմիավորվենք, թե ինչի քայլ չանենք իրար հետ։ Իսկ ինչի մենք հակառակ ձևով չենք նայում։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը հարց է բարձրացնում կամ շարժվում է ինչ-որ ուղղությամբ, ոչ թե նայենք ու գտնենք այն պատճառները, ինչի մենք չպետք է շարժվենք այդ ուղղությամբ։ Այլ մենք նայենք ու գտնենք այն պատճառները, հանուն որի այդ մարդուն մենակ չպետք է թողնենք։ Այն գաղափարը, որ դրված է այստեղ, չկա այդպես գաղափար, որ որևէ մեկի սրտով չլինի։ Ձևակերպումների հետևից եւ գնում եմ եւ չեմ գնում։ Կարող ամեն մի ձևակերպման մասով խոսալ կարևոր չի։ Սա իրավաբանական կամ ես ինչ փաստաթուղթ չի։ Սա հուշագիր է, որտեղ մարդիկ ասում են, հա, ես այդ գաղափարին կողմ եմ։ Ես կողմ եմ, որ հանուն համերաշխության, փոխըմբռնման ու միասնականության մենք ճանապարհ գնանք։ Դա ամենակարևոր ատրիբուտն է հանրային ազնվության, հանրային արդարության ճանապարհին։ Հա, ես կողմ եմ, որ հանուն մեր պետականության ու ազգային կենսականության մենք ճանապարհ գնանք։ Որտեղ դա ամենակարևոր ատրիբուտն է մեր ազգային կենսականության ու ուժի մասով։ Մեկը կարող է հայտնվել այստեղ ուզում նաև ասենք հանուն տերևի գնամ։ Որ սենք քննարկենք այդ տերևի հարցը։ Հանուն Աստծու գնամ, ոնց է Աստծուն հաշվի չառնենք ու քննարկենք այդ հարցը։ Ընդունում եմ, չկա տեսակետ ստեղ արտահայտված, որ ես չեմ կիսում։ Բայց եկեք քննարկենք ու նայենք ոչ թե այն հիմքերը, հանուն որի իրար հետ չպետք է քայլենք, այլ այն հիմքերը, հանուն որի իրար հետ պիտի քայլենք, թեկուզ քիչ նկատառումներ ունենալով։ Կամ ով ասաց, որ հանուն մենքի ու միասինի քայլ չպետք է անենք։ Ես չգիտեմ, ես PR-ի մասնագետ եմ, թե PR-ի մասնագետ չեմ, բայց ես նժդեի խոսքերը վիճակման առարկա չեմ սարքում։ Հենց էդի պիտի դրված լինի մեր հանրային համերաշխության հիմքում։ Հա, մենք պատրաստող երկիր ենք ու ըստ էության շրջապատված են երկրները, որ երբ որ թուլանանք, մեզ ուտելու են։ Դա փաստ է։ Ու մենք իրավունք չունենք թուլանանք, ու մենք օրենքի ու մահվան առաջ այդ կռվի ճանապարհին բոլորս պիտի հավասար լինենք։ Չի լինի ուրիշ բան։ Ես դժդեին չեմ վիճարկում։ Ձևակերպումներ, ինչու մեծահարուստներ, չգիտեմ։ Որտեղ մեծահարուստներն են, որ օրինակ են ծառայում բոլորին։ Որտեղ մեծահարուստը իր տեղում լինի, ամեն ինչ կլինի։ Որտեղից եք մենք զգում, որ դա մեծահարուստ է եւ ոչ թե հարուստ կամ մի քիչ աղքատ։ Չգիտեմ։ Ամեն մի աղքատի համար մի դրամ ավել ունեցողը թող մեծահարուստ լինի, ու մի դրամ ավել ունեցողը թող ավելի շատ պարտական լինի այս ազգի համար ծառայելու հրապարակային։ Ու լինի ավելի վերահսկելի մի դրամ պակաս ունեցողի մոտ։ Ընդունում եմ միանշանակ, երբեք որևէ պարագայում մեր տիպի երկրում, նույնիսկ մեր տիպի երկրներում չեմ ասում, հենց մեր երկրում որևէ մեկը պետական պաշտոն չպիտի ունենա, եթե ինքը խուսափել է ծառայությունից, թեկուզ հիվանդությամբ։ Պետական պաշտոն կարա ունենա նա, ով պատրաստ է եղել իր կյանքը զոհի հանուն ընդհանուրի։ Սա պիտի լինի դիլեմա, սա պիտի լինի կարգ, պիտի ամոթ լինի ուղակի խուսափելը ծառայությունից։ Կամ ինչ է նշանակում բարձրացնել մեծահարուստների ազգային գիտակցությունը եւ իրենց ընտանիքների։ Ինչի մենակ իրենց եւ ոչ թե բոլորի։ Հավատացնում եմ ձեզ, երբ որ մենք մեծահարուստների ազգային գիտակցությունը բարձրացնելը պետականորեն դնենք խնդիր, ազնվականություն ունենալը դնենք խնդիր, իրական ազգային վերնախավ ունենալը պատասխանատու ազգային գիտակից դնենք խնդիր, մնացածը ուզեն թե չուզենան ազգային կլինեն։ Ժողովուրդ, կիսում եմ բոլորիդ մտքերն ու գաղափարները հատ-հատ։ Ով ասես, որ մենք ինչ-որ մեկին պիտի համոզենք այս տեքստը։ Ես որևէ մեկին համոզելու խնդիր չունեմ։ Ոնց կարելի է համոզել մեկին ինչ-որ բան անել, եթե չհասկանալու համար ինքը փող է ստանում։ Դե գնացեք գայշտիկին ասեք, որ եկե ջան, ինչ ես անում, դա քրիստոնյա վայր չի, ոնց կարելի է փող վերցնել։ Բա մեր օրենքը խախտում ես, հասկանում ես, դու որ փողը վերցնում ես եւ ինչ ես խոսում, ում ես խոսում, ինչ ես ասում։ Ոնց կարելի է ինչ-որ մի բժշկի, որը որ բուժելու համար փողը վերցնում, գնալ ասել, ոնց կարելի է բուժելու համար փող վերցնել։ Ինչ-որ մի հատ վայնկոմի ասել ընկեր, գիտես ինչ կա, ոնց կարելի է քո տղուն չուղարկել բանակ։ Ինչ համոզելու մասին է խոսքը։ Բացարձակապես պետության մեջ համոզել, պետությունը արդեն համոզել չի։ Պետությունը հարկադրանքի մեխանիզմ է։ Ու այն ինչ որ ես բարձրացնում եք մենք ստեղ,
Մենք խնդիր չունենք որևէ մեկին որևէ բան համոզել, մենք խնդիր ունենք ստեղծելու մեխանիզմ, վերահսկելիության մեխանիզմ։ Եթե մենք չունենանք այդ վերահսկելիության մեխանիզմը, ավելի բարձր շերտը իրան վերահսկվող չի զգա։ Ու երբեք ինքը չի անի այն ինչ որ պիտի անի։ Ու նեն չի որ միանգամից է դա լինելու, ես շատ լավ պատկերացնում եմ։ Նեն չի որ մենք միանգամից բոլոր օլիգարխների տղաներին ուղարկելու ենք բանակ։ Հենց հիմա մի քանի ամսվա կտրված, մի քանի շաբաթվա կտրվածքով խոսում է կոնկրետ մարդկանց մասին, օլիգարխի մասին, որի տղան չի ծառայում այստեղ։ Հիմա գիտեք ինչ են անում օլիգարխները։ Գրեթե բոլորը իրանց երեխեքին դարձել են Հայաստանի Հանրապետության, հանրել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Երեխեքի ժողովրդի չի մասն է խոսում։ Պետությունը հարկադրանքի մեխանիզմ է, ու այդ հարկադրանքի մեխանիզմը պիտի գործի հավուր պատշաճի։ Մեր խոսքը մենք ի սկզբանե դիմել ենք բարձր պաշտոնյաների մեկ էլ մեծահարուստների զավակներին, որովհետև մենք խնդիր ունենք իրանց հետ։ Մենք ուզում ենք հասկանանք, թե ոնց ենք ապրելու իրանց հետ այսու։ Ինչ խաղի կանոններով, ինչ սկզբունքներով, արդյոք նույն սկզբունքներով ինչ որ եղել է միջև էս։ Նույն սկզբունքներով, որով մենք մեր պետականությունը գրեթե կործանեցինք։ Մենք ըստ էության մեր պետականությունը կործանել ենք, ունենալով անբարոյական ու ոչ արդար մթնոլորտ, համակարգ, հասարակական կարգ, դա մենք ենք սարքել։ Մենք բոլորս միասին հանդուրժելով անարդարությունը, շատ ճիշտ ասվեց։ Մենք սովորական ենք տայում արդեն անարդարությանը։ Մենք սովորական ենք տայում այն երևույթին, երբ որ Պողոսի տղան խուսափում է ծառայությունից, որտեղ Պողոսը ինչ որ հնարավորություններ ունի, ու մենք բոլորս ասում ենք դա տենց էլ պիտի լինի։ Չէ, տենց չպիտի լինի։ Եթե տենց պիտի լինի, ուրեմն մենք բոլորս պիտի մեռնենք։ Մենք բոլորս պիտի պարտվենք։ Ուրեմն մենք պետք է ընդունենք, որ մենք ավելի ցածր ենք, քան թե Պողոսները։ Ոչ թե այն արժանիքի համար, որ իրանք ունեն, այլ այն արժանիքի, այն հնարավորության համար, որ իրանք ունեն։ Դա գումարային կլինի, որոշում կայացնող կլինի, իշխանության կլինի, թե ինչ կլինի։ Չէ։ Սեղանին դրված է գաղափար։ Ու կարելի է գաղափարի հետևից գնալ, թքեմ թղթի վրա։ Կարևոր չի։ Գաղափարի հետևից գնալ։ Գաղափարն է կարևոր։ Ոչ թե մտածել հիդես ինչ կա։ Այս ստորակետը, որ ես տեսնում եմ, ես մտածում եմ, ինչ եք խոսում, ժողովուրդ, ինչի մասն եք խոսում։ Չկա տենց բան։ Կամ մենք միասին ենք, կամ միասին չենք։ Ես չեմ ուզում, հա մենք միասին ենք, բայց հասկանում ես, չկա տենց բան։ Եթե ես գնում եմ կռիվ, ես ուզում կողքս մարդ տեսնեմ, չեմ ուզում ուրիշ բան տեսնեմ, ուրիշ բան զգամ։ Ու մենք պիտի պատկերացնենք, մենք պիտի հստակ զգանք, որ մեր հասարակության բարոյական ու արժեքային կրողը ու տարածողը իրանց տեսակով, իրանց կերպարով հենց մեծահարուստներն են ու բարձր պաշտոնյաներն են ու ոչ թե նրանը, որ իրանք արժանի են, այլ նրանը, որ իրանք ռեսուրս ունեն ու իրանք հանդիսանում են օրինակի առարկա։ Բայց մի հատ ուրիշ հանգամանք էլ կա ստեղ, մտավորականությունը։ Ես չեմ խոսում անհատ մտավորականների մասին, որ կարող է տարբեր տեղեր խոսում են, տարբեր տեղեր արտահայտվում են, որոնցից մի մասը իմ լավ ընկերներն են։ Ես խոսում եմ հենց այն մտավորականության մասին, որ քաղաքականացված է, որ խոսում ամերիկյան ժամանակ, երբ որ իրեն ասում են խոսա, կամ խոսում են ժամանակ, երբ որ ինքը զգում է, որ իր խոսալու ժամանակն եկել է։ Մենք չունենք մտավորականություն որպես գաղափարական սերմ գցող մարդ։ Հենց այն մարդկանց մոտ, ովքեր այդ վերնախավ կոչվածներն են։ Մենք չունենք մտավորականություն, որը հանուն գաղափարի կգնա մինչև վերջ։ Ցույց տվեք ինձ ավելի կարևոր գաղափար, քան մեր ներքին մթնոլորտը կարգի բերելն է, քան մեր հավասար զգացողության ապահովելն է, ավելի կարևոր գաղափար, որի համար կարելի է գնալ։ Ոչ թե այս գաղափարը մերնադրամարեն ես ասում, չէ։ Եթե մենք չունենք հավասարություն ու հավասարության զգացողություն, որի պատասխանատուն ու ապահովողը հենց պետությունը պիտի լինի, մենք երբեք արդյունքի չենք հասնի։ Պետությունը ունի պարտավորություն։ Կներեք։ Եթե կառավարությունը ավելի արժեքավոր է։ Եթե կառավարությունը այսօր միասնական սեպի կորոնավիրուսի դեմ սրասմի, ուրեմն միասնական է, իրանք կողքի ելի կորա։ Կանի այսօր մենք ավելի հարմար ենք գտնում։ Հիմա մոտենամ ավարտին։ Պետությունը արդարություն հաստատման եւ դրա զգացողության երաշխավորը։ Այո, հենց պետությունը։
օրենքներով, կարգով հենց պետությունը, եթե մենք չունենանք պետություն, մենք չենք ունենա դրա երաշխավորումը, որտեղ մարդուն մենք չպետք է համոզենք, ընկեր լավ կլինի դու քո տղուն ուղարկես, կամ դու չես համաչում քո տղուն չես ուղարկում, չի լինի տենց, մենք պիտի հաստատենք, որ դառնա պետական նորմ, պետական արժե համակարգ, ու մենք կհասնենք հաջողության, այդ հաջողության մենք որպես կանոն կհասնենք, եթե հասնենք, որին ես չեմ կասկածում կհասնենք միասին, ինչ-որ մի հատ ման էի ֆիքսել ուզում էի տենց ավարտեի խոսքս, տվում էր թե ավելի հետաքրքիր կլինի, բայց երևի կարևոր չի, սենց էլ ավարտեմ։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Ցույց տվեք ինձ լավ գաղափար ու ես այդ գաղափարով քալողի կողքով կգնամ ու երախտապարտ կլեմ այն մարդուն, ով որ հանուն գաղափարի, ոչ թե հանուն տարերի կգալի իմ կողքով, տարերը իմ համար կարևոր չեն, բերեք մի ուրիշ հուշագի այդ հուշագրով գնանք։ Ամեն դեպքում ինչ ենք անելու մենք հետ այսօր։ Մենք այս քննարկումները շարունակել ենք, սրանք շատ կարևոր քննարկումներ են։ Մենք փորձելու ենք հուշագիրը կամ գաղափարը տարածել հասարակության մեջ։ Ու այնպես անել, որ տարբեր մարդիկ հասարակության տարբեր մարդիկ ինտեգրվեն այս ամբողջին։ Ու իրանցը համարեն այս ամբողջի համար պայքարելը։ Ու որոշակի քրիտիկական զանգված ունենալով մենք փորձելու ենք արդեն ավելի իրական պահանջներ ներկայացնել այն բոլոր մարդկանց, որոնք որ կոմպետենտ կլինեն առարկայական լուծումներ տալուն, հանուն վերահսկելի վերնախավի, հանուն մեր պետության ու ազգային կենսունակության բարձրացման, հանուն մեր մթնոլորտի նորմալացման։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Իմ ճանապարհը մնաց կիսատ։ Իմ տունը ավեր։ Ընտանիքս շիվար։ Իմ ճանապարհը մնաց կիսատ։ Կես հաղթանակ։ Ինչ հաղթանակ։ Հաղթանակ չկա։ Կորուստ ու էլի կորուստ։ Աղմուկը շատ է, բոլորդ մեղավորներ եք փնտրում, բոլորդ արդարանում եք։ Բոլորդ։ Ես չկամ։ Մենք չկանք։ Չկանք, որովհետև մենակ ենք։ Լքված։ Դուք չկայիք։ Թաքնվել էիք, փախել էիք, զբաղված էիք, սպասում էիք։ Ում։ Ինչին։ Մեծահարուստներ, օլիգարխներ, բարձր պաշտոնյաներ, նախագահներ, վարչապետներ, նախարարներ, փոխնախարարներ։ Ձեզանից ում տղան, եղբայրը, փեսան կամ հարազատներ մասնակցում պատերազմին։ Խոսքը իրական, կրկնում եմ իրական առաջնագծի մասին է։ Ոչ ոք։ Իմ խնդիրը քո խնդիրը չի։ Իմ պայքարը քո պայքարը չի։ Իմ իմաստը քո իմաստը չի։ Իմ պարտությունը քո պարտությունը չի։ Իմ հայրենիքը ու դրա զգացողությունը քոնը չեն։ Ես չկամ, որովհետև դու էիր մեռել։ Ես չկամ։ Ուր էիր։ Սա է մեր հասարակությունը։ Սա է մեր հասարակական կարգը։ Մեր իրար հետ ապրելու ձևը։ Սա է մեր հանրային անջրպետը։ Կեղծավորություն, անտարբերություն, օտարություն։ Եվ սա նոր չէ։ Սա ուղեկցել է մեզ ամբողջ պատմության ընթացքում։ Եղել է արմատը մեր բոլոր կորուստների։ Դուք ուղղակի հարուստ տղերք չեք, որոնք ունեն շատ փող։ Դուք հասարակության մեջ ընդօրինակման առարկա եք։ Ուզեք,
թե չուզեք։ Ձեր բացակայությամբ ու անտարբերությամբ դուք թունավորում եք մեր միասնությունը։ Ձեր բացակայությունը կամ կեղծ ներկայությունը վարակիչ է ու հուսալքող։ Սա մեր երկիրն է, մեր աշխարհը։ Մենք այստեղ ապրելու ենք միասին։ Միասին մենք պիտի գծենք մեր կեցության կանոնները, սկզբունքները, իրար հանդեպ մեր պարտքը եւ հետամուտ լինենք դրանց մեր պատվով։ Լինելով մեծահարուստներ կամ բարձր պաշտոնյաներ, դուք ըստ էության հանդիսանում եք մեր հասարակության վերնախավը, որի բացակայությունը, չգոյությունը հասարակությանը զրկում է առաջնորդումից։